Ողջույն, Հայաստանի Հանրապետությունը պաշտոնական նամակով դիմել է Ռուսաստանի Դաշնությանը տեղեկացնելով, որ Զվարթնոց օդանավակայանում ծառայություն պետք է իրականացնեն միայն հայ սահմանապահները, Անվտանգության խորհրդի քարտուղարը ասում է, սա Երևանի դիրքորոշումն է, Հայաստանը ունի կարողություններ օդանավականում ամբողջական վերահսկողության համար, բայց իհարկե այս գործընթացը առաջացավ Զվարթնոցում ռուս սահմանապահների կողմից Ռուսաստանի քաղաքացուն ձերբակալելու, Գյումրի ռազմաբազատանելու, ապա նաև Ռուսաստան տեղափոխելուց հետո եւ այս ամենը առանց Հայաստանի իրավապահներին տեղյակ պահելու եւս մեկ թեժ քննարկում կա այս բան հայ-ռուսական օրակարգում իշխանությունները վարչապետի մակարդակով ասում են, որ եթե Ադրբեջանի ռազմական ագրեսիային գնահատական չտրվի ՀԱՊԿ-ի կողմից մասնակցությունը դե յուրե կսառեցվի, հավանաբար նկատի ունենալով անդամակցության դադարեցումը Ռուսաստանը Լավրովի շուրթերով հնչեցնում է ակնկալիք, որ Հայաստանը պարտավորությունների կատարման համատեղ ինտեգրման կառույցն է այդ թվում ՀԱՊԿ-ին իր ծրագրերի մասնակցելու վերաբերյալ պարզաբանումներ կներկայացնի Անվտանգության խորհրդի քարտուղարը արձագանքելով ասում էր ես կասեի Ռուսաստանը որպես ՀԱՊԿ անդամ պետք է հստակեցնի իր դիրքորոշումը Հայաստանի հանդեպ այլ ոչ թե Հայաստանը պետք է դա անի ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում պետք է արդյոք ՀԱՊԿ-ից դուրս գալ օրինակ ռուսներին հանել Զվարթնոց օդանավականից եւ ընդհանրապես ինչ փոփոխություններ պետք է լինեն հայ-ռուսական հարաբերություններում ֆակտոր TV-ում հրավիրել ենք բանավեճ, որին մասնակցում են Էդգար Ղազարյանը, Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար, Դավիթ Կարապետյանը, միջազգայնագետ, Դավիթ Ստեփանյանը, միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ, Արամայիս Աղաբեկյանը, Արցախի ազգային ժողովի պատգամավոր եւ պատմաբան, Կարեն Սարգսյանը, սոցիոլոգ, սկսենք ձեզնից, պարոն Կարապետյան, դուք ինչպես եք գնահատում ներկայությունը եւ ինչ փոփոխությունների կարիք եք տեսնում կամ չեք տեսնում Ի նկատի ունեք տվյալ վերջի իրադարձությունների հայ-ռուսական հարաբերություններում այո Դե տեսանք որ հայկական կողմը ստեղծությամբ ծանուցել է առայն որ մենք միակողմանի կարող ենք ապահովել այդ գործառույթը ինչը մինչ այդ դուք համատեղ եք անում իհարկե այնտեղ կարծեմ արտգործնախարարը իր խոսքի մեջ ասել էր որ իհարկե դա շնորհակալություն հայտնելով է դարվել, հա, այսինքն դա, նո, իմ դիտարկումով դա չի կրել այսպես լարված բնույթ, որպես այդպեսին, որպեսի լարվածության աստար հաղորդվի, բայց իմ կարծիքով Հայաստանը իր մեսիջը ուղիղ հասցրել է Ռուսաստանին, առայն որ մենք այլևս ձեր կարիքը չունենք եւ այս համատեքստում ինստիտուցիոնալ առումով իզորու ենք Զվարթնոց օտանավակայանում միայնակ իրականացնել սահմանապահ ծառայությունը։ Խոսքը այս մասին է եղել Ոչ ավել, ոչ պակաս, հա? Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ի թեմայով, օրինակ, ընդհանրապես այս հարցը ինչպես է գնահատում, դուրս գալու ՀԱՊԿ-ի թեմայով ես ընդհանրապես բոլոր ինձ տված նման հարցերին ես ուղիղ պատասխանել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը վաղուց պետք է դիրքորոշումը հստակ հայտնել, առայն դուրս է գալիս թե ոչ, թե դուրս չի գալիս, որովհետև ինչ է նշանակում սառեցնել հարաբերությունները եւ այլն, երբ որ նման իրավական քաղաքական ռեժիմ չկա եւ երկրորդը հստակ դիրքորոշմամբ են հանդես գալու, կոնկրետ դուրս են գալիս թե ոչ։ Այսինքն հստակ ես կարծում եմ ուղղակի այստեղ երկու մոդեցում կա, մեկը այն է, որ գործող իշխանությունները փորձում են այդ պարտականություն ասեմ, բեր ասեմ, չգիտեմ ինչպես ուզում եք մեկնաբանեք, դա թողնել, որպեսի ՀԱՊԿ-ը որպես ռազմաքաղաքական կառույց ինքնին որոշում կայացնի Հայաստանին, հա, այսպես դուրս հանելու կազմից, այլ ոչ թե Հայաստանը ինքնակամ իր սեփական դիմումի համաձայն։ Դուք ռիսկեր գնահատել եք, պետք է դուրս։ Իհարկե, ռիսկերը ես ռիսկերի մասին առանձին կխոսեմ երկար ավելի։ Հիմա կարող եք կարճ անոնս անել։ Ռիսկերը այստեղ պետք է հասկանանք։ Նախ տեսեք խոսակցությունը, որովհետեւ փորձեմ լակոնիկ, հա, ռիսկեր միանշանակ կա շատ կարելի է ռիսկեր թվարկել որպես այդպեսին, հա, պետք է հասկանանք, եթե մենք խոսում ենք, որ մենք վեկտոր ենք փոխում կամ դիվերսիֆիկացիան ենք փոխում կամ ռևերս ենք անում քաղաքական արդակին եւ այլն, մենք պետք է հասկանանք, առհասարակ մենք արտաբլոկային երկիր ենք ուզում դառնալ եւ դա մեր ապահովությունը ինքնին մենք մեր ուժերով, սեփական ուժերով կարող ենք ապահովել, թե այդուհանդերձ Ինչ որ բանով դա փոխարինում ենք։ Նախ պետք է հասկանանք դա, չէ, եկեք հասկանանք այսպես։ Առաջնահերթ պետք է հասկանանք մենք փոխարինող ռազմաքաղաքական ինչ որ ուժ ալյանս տեսնում ենք, թե ոչ։ Ունենք թե չունենք։ Ես չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում։ Համենայն դեպս ես չեմ էլ տեսնում, որ Հայաստանը մնալով ՀԱՊԿ-ի անդամ, որպես այդպեսին, մենք կարող ենք ակնկալել այն, որովհետև փաստերը ցույց են տալիս հողի վրա, որ այդ կառույցը կամ անկենսունակ է, կամ տվյալ դեպքում Հայաստանի հանդեպ իր պարտավորությունները չի կատարում հավուր պատճառով։ Ես ընդամենը ասում եմ հստակ, եթե գործող իշխանությունները գնում են այնպիսի քայլերի, որը որ արդակուստ բոլորը, հա, համաժողովրդական բանկա, հա, արդեն կարծիքա ձևավորվում, որ մենք լքում ենք ՀԱՊԿ-ը։ Ապա այս դեպքում հիմնավորումներ ունենալով, որը որ գործող իշխանությունները բերում է, ես կարծում եմ, որ շատ դեպքերում ես համակարծիք եմ, որ այդ կառույցը իրեն չի արտարացնում։ Եվ այդ կառույցի մնալով, կառույցի անդամ լինելով եւ կառույցը ինքնին իր պարտականությունները չկատարելով ռիսկեր է ստեղծում հավելյալ։ Այստեղ պետք է հստակեցնենք մեր ու իրենց, այսինքն այստեղ պետք է հստակեցնել իրանց եւ մեր փոխհարաբերությունները։ Շնորհակալ եմ։ Պարոն Ղազարյան, ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում։ Ես ընդհանրապես մի քանի կոմպոնենտ նշեցի, հարցեր, որ մշտապես քննարկման առարկա են դառնում։ Գիտեք, պետության արտաքին քաղաքականությունը կառուցվում արտաքին քաղաքականության գերակայությունների եւ պետության անվտանգության հայեցակարգի հիման վրա։ Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությունը նախորդ ընդունվել էր 2008 թվականին, իսկ վերջինը 2020 թվականին անվտանգության խորհրդի նախագահ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ եւ նրա ղեկավարությամբ։ Այդ փաստաթղթերում հստակ ամրագրված են, թե որոնք են արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, տարբեր պետություններ եւ միջազգային կազմակերպություններ, ինչ նշանակություն ունեն Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի համար։ Եվ եթե այդ փաստաթղթերին ծանոթանում ենք եւ ծանոթանում ենք գործող իշխանությունների ներկա քաղաքականությանը, դրանց մեջ կա առանցքային հակասություններ։ Առանցքային հակասություններ գոյություն ունեն նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի դրա հիման վրա մշակված եւ ընդունված կառավարության 2021-26 թվականի գործունեության ծրագրի միջև։ Այսինքն ստացվում է, որ իշխանության են եկել մարդիկ, որոնք մի կողմ դնելով թե ժողովրդի արժե տրված իրենց խոստումները, թե իրենց ծրագրերը, պաշտոնական փաստաթղթերը վարում են բացարձակապես մեր պետության շահերին չհամապատասխանող քաղաքականություն։ Եվ ՀԱՊԿ-ի այդ հարաբերությունները եւ հայ-ռուսական հարաբերություններն, այսինքն մեր անվտանգային հայեցակարգում Ռուսաստանի դերը, ՀԱՊԿ-ին անդամակցությունը, ԵԱՏՄ-ին անդամակցությունը սկզբունքորեն այլ տեսակետով ներկայացնում։ Ինչ արեն դեմ Ռուսաստանի Հայաստանի իշխանությունը։ Հայաստանի իշխանությունը սկզբունքորեն իշխանության գալու առաջորդանից պայքարում է դրա դեմ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը 2017 թվականի դեկտեմբերին Խորհրդանի ելք խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը շրջանառության մեջ էր դրել մի ուրեմն փաստաթուղթ հայտարարություն, որով որ առաջարկում էր, որ Հայաստանը դուրս գա ԵԱՏՄ-ից։ Եվ դրանից հետո ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո երբ որ նա եկավ իշխանության, նա ասաց, որ իր տեսակետները որպես ընդդիմադիր պատգամավոր տարբերվում են վարչապետի տեխնացու եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի տեսակետից եւ նա կողմը որպիսի հարաբերությունները Ռուսաստանի եւ պարտավորությունները միջազգային կազմակերպությունները շարունակվեն այնպես, ինչպես մինչեւ հիմա դա եղել է։ Բայց 2019 թվականից ՀԱՊԿ գլխավոր քարտուղարին հանիրավի բացառապես քաղաքական մոտիվացված քրեական գործով, որը հետագայում համանդրական դատանը ճանաչեց հակասահմանադրական ձերբակալությունը, դրանից հետո նրան պաշտոնից հետ կանչելը, պաշտոնից հետ կանչելուց հետո ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի ընտրությունը բոյկոտել է շուրջ 1 տարի, Հայաստանը պատմության մեջ առաջին անգամ այդ կազմակերպությունը վետոյա կիրառել գլխավոր քարտուղարի ընտրության հարցում 1 տարուց ավելի Ստանիսլավ Զասին չընտրելով գլխավոր քարտուղարի պաշտոնում եւ պաշտոնը ամփոփելով արդեն։ Այսինքն ակնհայտ է, որ այդ ժամանակվանից այս իշխանությունը վարում է հակառուսական ընդգծված քաղաքականություն, ավելի վտանգելով մեր պետության անվտանգությունը։ Մի անգամ դա անել։ Չունենալով հիմքեր, պարոն Ղազարյան։ Այո, ոչ թե չունենալով հիմքեր, դրանց հիմքերը ադրբեջանա-թուրքական օրակարգի սպասարկումն է, այսինքն պետությունը դարձնել պաշտպանվածության անվտանգային տեսանկյունից առավել խոցելի եւ առավել մաչելի ադրբեջանա-թուրքական ցանկացած ագրեսիայի եւ նվաճողական գործողությունների։ Շնորհակալություն ձեր տեսակետի համար, պարոն Ստեփանյան, Հայաստանի իշխանությունը չունենալով հիմքեր, ըստ պարոն Ղազարյանի, հակառուսական քաղաքականություն է վարում, դուք ինչ եք կարծում։ Ես նախ փորձեմ ձեր սկզբի հարցին պատասխանել Զվարթնոցի մասով։ Նախ ես կուզեի դրական կողմից գնահատել այն հռետորաբանությունը, որը կիրառվում է իշխանության կողմից, առնվազն անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի եւ Արայատ Միրզոյանի արտգործնախարարի հայտարարություններում ամեն ինչ շատ ճիշտ է փաթեթավորվում, մենք իրոք հնարավորություն ունենք օգնել մեր բարեկամ Ռուսաստանին, մեր դաշնակցին Եվ մենք կարողանում ենք ապահովել որոշակի գործառույթներ մեր սեփական տարածքում, մեր իսկ հնարավորությունների հաշվին, այստեղ որևէ այլ խնդիր չկա։ Ես կարծում եմ, որ նույն տրամաբանությունը պետք է կիրառվի եւ գործարկվի նաեւ կապված հայ-ադրբեջանական սահմանի հետ եւ հայ-իրանական սահմանի հետ։ Այսինքն, Չնայած հիմա կան հայտարարություններ, որ խոսքը մեն Զվարթնոցի մասին է, ես հասկանում եմ, որ Զվարթնոցը դա ավելի շատ էմոցիոնալ պորտկում է մեր ժողովրդի կողմից, որևէ մեկին հաճելի չէ տեսնել սեփական օտանավակայանում ռուս սահմանապահներ, երբ ռուս սահմանապահը չպետք է ինձ հարցնի, ինչի՞ ես դու եկել այս երկիր, հա։ Սա էմոցիաներ են։ Էմոցիաները դնենք մի կողմ, մի կողմում մնում է հայ-իրանական սահմանը, որը բազմաթիվ մարտահրավերների աղբյուր է։ Մենք պետք է հաշվի առնենք անկայուն վիճակը հենց Իրանում, եւ մենք չգիտենք այնտեղ վաղը ինչ կլինի, եթե Աստված չանի այդ ինչ կլինին լինի, մենք պետք է կարողանանք կառավարել սեփական սահմանը Իրանի հետ, որովհետեւ այլ ոչ թե այդ ռիսկերը կառավարվեն ցանկացած օտար պետության սահմանապահների կողմից։ Նույնը վերաբերվում է հայ-ադրբեջանական սահմանին, հաշվի առնելով մեր դարը փորձը, խոսքը գնում է Արցախի փարուղիզացիայի մասին, այսպես կոչված, այն ինչ տեղի ունեցել տեղ համայնքի հատվածում սահմանի եւ այլն եւ այլն եւ այլն։ Հապկ։ Հապկի մասով ես պատասխանում ձեր հարցին ուղիղ, չնայած ինչ չեք նշում այդ հարցը։ Ես չեմ կարծում, որ մենք պետք է հապկից դուրս գալը սարքենք ինքնանպատակ։ Մենք պետք է դուրս գանք հապկից այն ժամանակ, երբ դա կպահանջի մեր ազգային շահը։ Եթե մենք մինչեւ այսօր հապկից դուրս չենք եկել, ուրեմն այդ ազգային շահը դա չի պահանջում։ Ես այդ տրամաբանությունը կարող եմ միայն եւ միայն ընդունել։ Երբ որ ազգային շահը պահանջի, պետք է դուրս գանք։ Երկրորդ մասը, ես չեմ կարծում եւ ես վստահ եմ, որ հապկից դուրս գալը չի նշանակում ինտեգրում ՆԱՏՕ։ Հայաստանի համար ամենաճիշտ ճանապարհը այսօրվա իրողություններում դա ոչ բլոկային պետության կարգավիճակն է։ Հաշվի առնելով, որ ՆԱՏՕ ընդունվելու հնարավորություններ մենք այսօր ռեալ չունենք։ Եթե ունենանք, կարող ենք դա դիտարկել։ Ռիսկերի մասին հապկից դուրս գալու Ռիսկերը հետևյալն են, ես պատասխանեմ այսպես, շատ կարճ։ Իսկ որևէ մեկը հաշվարկել է ռիսկերը։ Այո, ռիսկեր կան հապկից դուրս գալու դեպքում, բայց որևէ մեկը հաշվարկել է ռիսկերը, եթե մենք դուրս չենք գալի հապկից։ Մենք պետք է հաշվարկենք եւ հասկանանք, որ ռիսկերն են գերակայում։ Եվ հապկի մասին խոսելով, ես նկատի ունեմ ընդհանուր առմամբ հայ-ռուսական հարաբերությունները, որտեղ հապկը Partea de antamenă sunt ցուցափեղկ է այդ հարաբերությունը։ Շնորհակալ եմ, պարոն Ստեփանյան, պարոն Ղազարյան, այս հարցն է ձեզ կուղենք, երբ որ շրջանը ավարտենք, ռիսկերը հապկում մնալու, հա։ Շնորհակալ եմ, պարոն Աղաբեկյան, հայ-ռուսական հարաբերությունները բնականորեն կա Արցախի թեմատիկան եւ փարուխի թեման, չգիտեմ, տարբեր թեմաներ, երբ որ Ադրբեջանը հարձակվել է եւ կանխարգելիչ գործողություններ չեն եղել, ինչ որ մենք տեսել ենք ռուս խաղապահների կողմից ի վերջո տեղահանությունը, բավականին շատ, այսպես փոխհրաձգություններ են գնացել Երևանի եւ Մոսկվայի միջեւ։ Այդ դուք ինչ կարծիք ունեք, ընդհանրապես ինչպես դրսեւորեց Ռուսաստանը Արցախում իրեն, ինչ գնահատակում, ինչպես եք տեսնում Արցախի թեման հայ-ռուսական հարաբերություններում։ Եթե Արցախում գործունեության անդրադառնանք, ապա միանշանակ է, որ ռուսական խաղապարակելությունը այն նպատակները, ինչ ի սկզբանե առաջադրել է, բոլոր այդ նպատակները տապալել է։ Եթե մի քիչ հետ գնանք, տեսնենք, որ անձամբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի խոսքն է եղել այն հիմնական համոզիչ խոսքը, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը վերադարձել է 20 թվականի ռազմական գործողությունից հետո իր հայրենիք։ Սակայն հետագա գործողությունները եւ Ես վերջին իրադարձությունը ցույց են տվել, որ որպես այդպեսին այդ խոսքը ոչ մի արժեք չի ունեցել եւ ռուսական կողմի իր առջեւ դրված պարտավորությունները չի կատարել։ Ես ուզում եմ նաեւ անդրադառնալ ձեր առաջին հարցին։ Կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը այսօր Հայաստանում ամենապրոռուսական քաղաքական գիծ տանող դեմքն է։ Ավելին համոզված եմ, որ 2018 թվականի հեղափոխության ինչ որ մի մասի հետևում նաև կանգնած է եղել ռուսական կողմը, ռուս-հայկական հարաբերությունների վատ տարածումը չի սկսել 18 թվականից հետո, սկսել ավելի շուտ 2000-ականներից, այդ թվում նաև Սերժ Սարգսյանի ժամանակ։ Կարծում եմ, որ ռուսական կողմի համար այսօր ամենա այդպես ընդունելի վիճակն է, երբ որ Հայաստանում կա արտաքնապես պրոռուսական քաղաքական ուժ, որը Գործնականում իր կառավարման ընթացքում եւ տարածաշրջանում ավելացրել ռուսական զորքերը եւ 20 թվականից հետո փաստացի Հայաստանում ռուսական ռազմաբազան գնալով տեղափոխվել է դեպի հարավ եւ հիմա ավելի շատ է ներկայացվածությունը ռուսական կողմի, ավելին Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որը կերպ չի խոսում նոյեմբերին փաստաթղթի չեղարկման մասին, այդպես բանում օտանավականում ռուսներ կլինեն չլինեն, այսպիսի հարցերով մանիպուլյացիաներ են արվում, այն դեպքում երբ որ հստակ Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները կապված Զանգեզուրի միջանցքի այն ինչ որ իրենք պահանջում են իրենց լեքսիկոնով ասած, հենց միայն միակ հղումը կատարում են հենց նոյեմբերին փաստաթղթի վրա, նույն պրոռուսական չի, ռուսական շահը սպասարկող գծի մեջ է կարծում եմ այսօրվա ինստիտուցիոնալ ընդդիմությունը եւ այսպես ժողովրդին խափելով խաղացնելով, հակառուսականություն խաղացնելով պահում են։ Շնորհակալ եմ պարոն Աղաբեկյան, անպայման էլի կվերադառնանք։ Պարոն Սարգսյան, դուք ինչպես եք տեսնում հայ-ռուսական հարաբերությունները, ինչ խութեր կան, պարոն Ղազարյանի քննադատությունը այն էր, որ Հայաստանի իշխանությունը ըստ էության անհիմն հակառուսականություն է տարել ի սկզբանե, իսկ պարոն Աղաբեկյանը ընդհակառակը ասում է, որ այս իշխանությունը ռուսամետ իշխանություն է։ Դե ասենք քորոշումն են շուտ առաջի անգամ ասում կամ ասենք հայտնի չի, ես նախ պարոն Ղազարյան կխնդրեմ ժողովրդավարական միջոցով ընտրված կառավարությունը այտենց էպիցետներ չկպցնեք, որտեվ այնց էպիցետներ կարամ կպցնեմ 10 տարի չլվացվեք, մի պատասխանեք ես ձեզ սուս մնացի, մի պատասխանեք իմ ժամանակն է։ Ազատ կանցնենք, էլի, կանցնենք։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի դիրքորոշմանը, պարոն Աղաբեկյանի հետ համաձայն եմ, հնարավոր չի սա թաքցնել, Ռուսաստանը վաճառել էր Հայաստանի հետ դաշնային հարաբերությունները շատ ավելի շուտ, դրա երևացող մասը 11 թիվներ, դա նաև կապված էր նրա հետ, որ ադրբեջանական էլիտաների եւ ռուսական էլիտաների մեջ ձեռբերված պայմանավորվածությունն ասում որպեսզի պարզ լինի, հա, այստեղ խոսքը չի վերաբերվում աշխարհակաղակական Ռուսաստանի մեջ, չէ, ուղղակի էլիտաների պայմանավորվածություն փող, շատ կոնկրետ, Ռագոզինը գտնվում էր որպես փոխվարչապետ, մեծ գումարներ լվացվեցին, հարձակվողական զենք տրվեց Ռուսաստանին, մինչև 16 թիվը տրվում էր եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերվում է հապկից դուրս գալուն, հապկից դուրս գալը ստեղ պարոն Ստեփանյանի հետ այդքան էլ համաձայն չեմ, ինքը այս պահին արդեն է պահանջ, որտեղ մենք ունենք ստորագրած եւ կառավարության որոշումը այսօր եղավ առավոտյան, եթե չեմ սխալվում, Հունաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցությունը, մինչեւ այդ ունենք Ֆրանսիայի, մինչեւ այդ Չեխիայի, այսինքն մենք այսպես թե այնպես ՆԱՏՕ-ի երկրների հետ ընդ որում երեքն էլ ՆԱՏՕ-ի արտադրող երկրներ են, այսինքն ռազմատեխնիկական համալիր ռազմաարդյունաբերություն ունեցող երկրներ են։ Դա բավարար այլընտրանք է հապկին։ Այո, ինքը բավարար այլընտրանք է հապկին ռազմատեխնիկական համագործակցության մասով, բայց հապկի շրջանակներում գործող պայմանագրերը այդքան վտանգավոր չեն։ Մենք ունենք մոտավորապես 4 պայմանագիր, որոնք Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցության մասին են, եւ սրանց կասեցումն է առաջնային։ Ինչ վերաբերում է օտանավակայանից հանելը, լրիվ համամիտ եմ, որ դա ինչ-որ sense բանա, ցուցադրական ինչ-որ քայլ է։ Դուրս կգան։ Դուրս կգան, թե դուրս չեն գա, իական չի, չեն երևա, այդ հաստատ, դրան կասկած ես չեմ տեսնում, Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունները պետք է զրկվեն Հայաստանի թվային շտեմարաններին, այսինքն այդ մուտքի ելքի շտեմարաններին մուտքից, Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում պետք է պաշտոնապես դիմում ներկայացվի Դոմ Մոսկվի, Россотрудничество եւ ցանկացած ռուսական պետական ֆինանսավորում ունեցող այսպես կոչված հասարակական կազմակերպություններին գնահատական տալ այն ամենին, ինչ կատարվում է, օրինակ Россотрудничествоին ասում եք մի հատ Հայաստանի քարտեզը տվեք, քանի իրանք պետական են, իրանք պետք է ասեն չէ, այսինքն ցանկացած կետ հարցերի շարան կարանք տանք, ցանկացած կետին պատասխանում են ոչ, դրանք արգելվում են որպես Հայաստանի Հանրապետության Սահմանդրության կարգը խախտող կազմակերպություն եւ վռնդվում են։ Ասածս ինչա։ Ռիսկերը այսպիսին են։ Մենք ունենք վատ տարածող հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Որևէ տարբերություն չկա։ Մենք հիմա հետադարձ արդեն են բանի անվերադարձի կետ անցել ենք, հա։ Մենք հիմա ունենք մենակ մեկ ճանապարհ։ Այդ էս կետի վերջնա կետը, այսինքն այդ տոտալիտար ռեժիմների բազմությունից դուրս գալ, Հետադարձի արդեն բաներ չունենք, վարելիք չունենք, կընկնենք ճանապարհին։ Այսինքն Ռուսաստանի հետ մնալը կամ այս դիրքում կանգնելը շատ ավելի վտանգավոր է, այսինքն վտանգավորն է ոչնչացման համարժեք։ Սկսել ենք արդեն եւ պետքա գնանք։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, քիչ անց էլի կվերադառնանք։ Արձագանքներ կան հնչած կարծիքներին։ Ուրեմն ես ուզում եմ, որ մենք նախ սկզբունքորեն իրարից առանձնացնենք երկու տարբեր հարցեր։ Մեկը ՀԱՊ կազմակերպության Հայաստանի անդամակցությունը, մյուսը Ռուսաստանի սահմանապահ ծառայության ֆունկցիոնալ գործունեության կամ նրա մասշտաբների փոփոխության վերաբերող հարցերն են։ Կոնկրետ ՀԱՊ-ի հետ կապված։ ՀԱՊ-ը միակ ռազմաքաղաքական կազմակերպությունն է, որին Հայաստանի Հանրապետությունը անդամակցում է։ Եվ հիմա այն պայմաններում, երբ որ 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի զինված ուժերը եւ նրա ամենամեծ ստորաբաժանումը հանդիսացող Արցախի պաշտպանության բանակը փաստացի ոչնչացվել է, գրել է մարդկային անձնակազմի, ոչ միայն շարային կազմի, այլ սպայական կազմի, հսկայական անդառնալ եւ չվերականգնվող կորուստներ, գրել է մի քանի միլիարդ դոլարի միայն նյութական կորուստներ եւ վտանգված է Հայաստանի ողջ անվտանգային համակարգը, վարչապետը կառավարության նիստում հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետության վրա կա լայնածավալ ռազմական ագրեսիայի վտանգ։ Եվ ահա այս պայմաններում, երբ որ մեր զինված ուժերի ներքին կազմակերպվածությունը 20 թվականից մինչև հիմա ոչ մի զորավարություն չանցկացնելը, սպառազինություններ ձեռք չբերելը եւ այլն, ադրբեջանա-թուրքական ընդհանուր զորավարությունների եւ այլնի ֆոնին, մեր անվտանգային համակարգից դուրս բերել նաեւ մեկ լրացուցիչ բաղադրիչ, որը միջազգային համագործակցությունն է, դա հայ-ռուսական երկկողմ փոխադարձ ռազմական օգնության համաձայնությունն է կամ ՀԱՊԿ-ին անդամակցությունն է, նշանակում է առհասարակ փլուզել մեր պետության անվտանգային համակարգը։ Ձեր ընդդիմախոսները փաստարկն են, որ ՀԱՊԿ-ում մնալն է ավելի վտանգավոր։ Ինչու՞ պետք է համաձայն։ ՀԱՊԿ-ին հիմա Հայաստանի ու ՀԱՊԿ-ի պատմության մեջ մի անգամ ա եղել, որ Հայաստանը ռազմական օգնության խնդրանքով դիմել է ՀԱՊԿ-ին։ Դա եղել է 2022 թվականի սեպտեմբերի 13-ին։ Ընդ որում Հայաստանը այդ ժամանակ դիմել է ոչ միայն ՀԱՊԿ-ին, այլ նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին եւ Ռուսաստանին երկում ուրեմն փոխադարձ ռազմական օգնության խնդրանք։ Եվ հայ-ռուսականով եւ ՀԱՊԿ-ով։ Եվ ՀԱՊԿ-ով եւ նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Եվ դրանից հետո ՀԱՊԿ-ը նախապատրաստել է, չնայած Հայաստանի իշխանությունների կրավորական կեսվածքի, որ Հայաստանում չեն ընդունել ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին, չեն քննարկել այդ ռազմական օգնության տրամադրման հարցերը եւ այլն, այնուամենայնիվ մշակվել է Հայաստանին առաջարկվել է օգնության փաթեթ, որը մի անգամ դրվել է քվեարկության 22 թվականի հունվարի 28-ին առցանց անվտանգության խորհրդի նիստում։ Մի հատ նոյեմբերի 23-ին Երևանում տեղի ունեցած հավաքական անվտանգության խորհրդի նիստում։ Երկու դեպքում էլ միակ երկիրը, որ դեմ է եղել Հայաստանին օգնության տրամադրման, եղել է Հայաստանը։ Այսինքն ոչ թե ՀԱՊԿ-ը օգնություն չի տրամադրել, այլ Հայաստանը չի ցանկացել ՀԱՊԿ-ից ստանալ օգնություն։ Կան արձագանքներ։ Հա, ուրեմն նախ զորավարություններ եղել են, ինչի մասին հիստերիկացած մարդիկ Ռուսաստանում խոսում էին, առնվազն ԱՄՆ-ի հետ 3 անգամ զորավարժություն ա եղել այդ ընթացքում, այնպես որ ես հասկանում եմ, որ ես համար դա գոյություն չունի։ Երկրորդը 92 թվականի պայմանագիրը սահմանապահ զորքերի մասին ռատիֆիկացված չի։ Այսինքն Ռուսաստանի սահմանապահ զորքերը գործում են։ Ես հիմա ասում եմ, որ Ռուսաստանի, երբ որ ես ասում եմ Ռուսաստանի ամբողջական հանելը, այսինքն այդ պայմանագիրը ռատիֆիկացված չի։ Զորավարժություններ եղել են, պայմանագիրը ռատիֆիկացված չի։ ՀԱՊԿ-ի օգնությունը եղել է, եկեք քննարկենք ու տեսնանք ինչ կարանք անենք, եկենք մենք ձեզ մոտ ուղարկենք։ Նույն վարքը ցույց է տվել Եվրամիությունը։ Եվրամիությունը հոկտեմբերի 14-ին բերեմցրել է դիտորդական առաքելություն։ ՀԱՊԿ-ը մինչև նոյեմբեր պատրաստվում էր բանալ։ Այսինքն դուք ակնհայտորեն սուտ եք խոսում եւ մանիպուլացնում եք։ Ակնհայտորեն եք սուտ խոսում։ Իհարկե, բայց զորավարժություն եղել է, դուք ասում եք զորավարժություն չի եղել։ Դա զորավարժություն չի, եթե ձեր գրագիտությունը չի բավարարում, որակները ճիշտ անելու համար պետք է կատարվի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը։ Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ եղել է հայտարարություն, որ հայ-ամերիկյան զորավարժություններ են տեղի ունենում Զառում։ Եթե դուք տեղեկացված չեք, դա ձեր անձնական խնդիրն է, եթերը մի օգտագործեք ստեր տարածելու համար։ Սա ասենց, ինչ վերաբերվում է ՀԱՊԿ-ի օգնությանը։ ՀԱՊԿ-ը մի անգամ ենք դիմել, որտեղ մի անգամ է խնդիր եղել։ Հայաստանի իշխանությունը ինչու՞ մերժեց, պարոն Սարգսյան։ Հայաստանի իշխանությունը մերժեց բարձ պատճառով, որի մասին արդեն երևի բերանները չորացավ, չնայած մի աչքից լույսը չեն։ Ասել են, եղբայր, մեր սահմանները ճանաչում եք, ՀԱՊԿ-ը ասել է, մենք պետք է գանք հասկանանք որտեղ է։ Այսինքն Հայաստանի հայտարարությունը առայն, որ ջերմուկը ռմբակոծվել է, որի մասին ֆիքսվել է բոլոր դիվանագիտական, ասենք, տարբեր երկրների ներկայացնեն դիվանագիտական ռուսի եկտեսելն է։ Իսկ ինչով է կարևոր Ռուսաստանը գնահատական տա, չէ՞ որ ռուս-ադրբեջանական հարաբերություններն էլ նուրբ է եւ Ռուսաստանը չի ուզում Բաքվի հետ հարաբերություններ ստեղծել։ Շնորհակալություն այդ փաստը բանանելու համար, կար նաեւ Լուկաշենկոյի եւ թուրքական պետությունների հայտարարությունը առայն, որ Ադրբեջանը մեզ համար օտար չի եւ իրականում շատ ավելի լավն է։ Այո, մեր մարտն է։ Ասեմ ավելին, 22 թվականի փետրվարի 22-ին տեղի ունեցել Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև դաշնային պայմանագրի իրականում ստորագրություն, որի շրջանակներում Ադրբեջանը բազմաթիվ ծառայություններ է մատուցել Ռուսաստանին, դրա դիմաց ստանալով Արցախը, հիշեցնեմ, որ ձեր նշած պաշտպանական բանակի ծանր զինտեխնիկան տեղափոխվել է Ադրբեջանը թույլ է տվել, տեղափոխվել է Ռուսաստանի դաշնության բալանսին եւ օգտագործվում է հիմա Ուկրաինայում, ինչի մասին նույն ադրբեջանցիներն են հայտարարում։ Այսինքն սա բավականին լուրջ թեմա է։ Ռուսաստանը հենց այնպես չի մանել, հողը տվել են ադրբեջանցիներին, տեխնիկան վերցրել են։ Ռազմական գործողության համար Ռուսաստանին պակասում է Արցախի պաշտպանության բանակի զենքը։ Դուք չեք պատկերացնում ինչ անդեր իրանց պակասում։ Դուք չեք պատկերացնում։ Չէ, մի բան եմ ասեմ, որովհետեւ երբ որ կներեք, Դավթան կներես, 20 թվականին, 21 թվականին, երբ որ այդ ասենք ես բազմից ասել եմ եթերներից, 20-21 թվականներին, երբ որ ես կառավարություն ինչ-որ ռազմավարություններ ա բանարել, իրականում դրանից հետո տեղի ա ունեցել 22 թվականի փետրվարի 24-ը, որից հետո բոլոր հայտարարությունները, որոնք եղել են, պետքա փոխվեն։ Իմ ոնց որ դժգոհությունը կառավարությունից էնա, որ իրանք սխալ են գործում դրանից հետո եւ մեր բանկային համակարգն իմ խնդիր ունի, որտեղ Ռուսաստանից չի փոխվել։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, անպայման կարձագանքեք, խնդրեմ, պարոն Ստեփան։ Դուք շատ լավ հարցեր եք տալիս, որոնք ուղղված չեն, ես փորձեմ։ Խնդրեմ, բոլորին ուղղված են։ Դուք նշեցիք, որ ինչին է պետք Հայաստանին հապկի գնահատականը, հա, սահմանի մասով, հա։ Չէ, մարդիկ օգնություն են տալիս, մենք մերժում ենք ձևականությունները հետևից ընկնում։ Ինչի՞ է մեզ դա պետք։ Հապկի գնահատականը կապված սահմանի հետ, այնինչ տեղի ունեցել 21 թվականին, 22 թվականի սեպտեմբերի 13-ին հայ-ադրբեջանական սահմանում, նշանակում է հետևելը։ Հապկը ճանաչում է, հապկը ասում ենք, հապկ հասկանում ենք, Ռուսաստան ճանաչում է Ադրբեջանի կողմից ագրեսիայի փաստը։ Ճանաչում է Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքի օկուպացիա։ Հարց. արդյոք Ռուսաստանը կարող է իրեն թույլ տալ այդպիսի ճոխություն ունենալով շատ մեծ կախվածություն Թուրքիայից, կախվածություն, որի հիմքում ընկած է ռուսական ագրեսիան Ուկրաինայի նկատմամբ եւ ոչ մեկ չգիտի այդ ամենը ինչով կվերացվի։ Առավել եւս մենք ինչու ենք հարկադրում Ռուսաստանին Թուրքիայի հետ հարաբերությունները փչացնել հանուն մեզ։ Մենք ինչու ենք դրդում մարդկանց անել մի բան, որ իրենց շահերի դեմ։ Ռուսաստանը երբեք դա չի անելու, որովհետեւ Հայաստանի աշխարհակահաղական նշանակությունը և Թուրքիայի աշխարհակահայական նշանակությունը Ռուսաստանի համար դեռ տարբեր քաղաքական կատեգորիաների մեջ են եւ աշխարհակահայական։ Այսքանով էս հարցը փակենք։ Հիմա շարունակենք։ Ընդհանրապես ես առաջարկում եմ քաղաքական վերլուծություններ անելուց զատենք մեզ էմոցիաներից եւ հնարավորինս հեռու մնանք էմոցիաներից, որտեղ էմոցիաները շատ վատ խորհրդատու են այս հարցում։ Իսկ եթե մենք խոսում ենք հապկի մասին, մենք խոսում ենք էմոցիաների մասին։ Մենք պետք է խոսենք հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Հայ-ռուսական հարաբերությունները եւ այն ինչ Ռուսաստանը ուզում է այսօր Հայաստանից շատ լավ ամրագրված է եւ դա բոլորը կարող են կարդալ նոյեմբերի 9-ի 20 թվականին ստորագրված Չարաբաստիկ փաստաթղթում, որտեղ 9-րդ կետում նշված է, որ Հայաստանը պարտավորվում է տրամադրել հաղորդակցության ուղիներ Սյունիքի մարզով։ Նախիջևանի եւ Շունիկի մարզով չէ, կներեք, Նախիջևանի եւ Ադրբեջանի մնացած մասի միջեւ։ Սա է ընդհանուր շահը, որը կապում է այսօր թիվ 1 շահը։ Սա է այն խոստումը, որը Պուտինը տվել է անձամբ Էրդողանին, Հայաստանի տարածքով տալ միջանցք Ադրբեջանին եւ Թուրքիային։ Սրա շուրջ է ամեն ինչ գնում։ Այսինքն ստացվում է, որ ռուս-թուրք ադրբեջանական շահը նույնական է։ Կներեք, համաձայն եք, պարոն Ղազարյան։ Այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Հայաստանի կողմից մարտի ստորագրվել է, բայց Հայաստանի ստորագրողին պաշտպանում եք ու փորձում եք դա բարդել մի կողմի վրա, որ ասենք թե դրա առնչությունը երկրորդ հաշվին։ Ես երբեք չեմ պաշտպանել Հայաստանի։ Դուք ասում եք, որ դուք պաշտպանում եք այս կառավարության ձևակերպումները, այս կառավարության գործընթացը։ Այսինքն դուք փաստորեն պաշտպանում եք այն մարդկանց, ովքեր ստորագրել են այն հայտարարությունը, որը որ դուք համարում եք սխալ։ Թույլ տվեք պատասխանեմ, հա։ Ուրեմն ես պաշտպանում եմ այն հայտարարության բովանդակությունը, ես նորից եմ ուզում շեշտել, որը արել է Արմեն Գրիգորյանը եւ Արայատ Միրզոյանը, կապված ձևակերպումներով իշխանությունը չի կարա թույլ տա իրեն այնպիսի ձևակերպումներ, որոնք կարող են ես ինձ թույլ տամ, դուք կամ չգիտեմ Կարեն Սարգսյանը։ Դա մեկ։ Ես երբեք չեմ պաշտպանել Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, որը ես անընդհատ քննադատում եմ շատ հարցերի շուրջ, դա բազմաթիվ եթերներ կան, այդ թվում նաև իմ հեղինակային ծրագիրը, բայց ես խոսում եմ ռուսական շահի մասին։ Այո, Նիկոլ Փաշինյանը ստորագրել է չարաբաստիկ թղթի կտորը, ստորագրել է ճնշման տակ, տեղի է տվել այդ ճնշմանը, դա փաստ է։ Ես Պետք է կատարել Փաշինյանը իր ստորագրած այդ թղթի 9-րդ կետը, պարզապես 9-րդ կետը որ կատարվել, հիմա Արցախում հայեր կլինեին, Արցախը կարգավիճակ կունենար եւ մենք այնտեղ գնալու հնարավորություն կունենայինք, ոնց որ ունենք նույնիսկ 2021-2022 թվականին։ 9-րդ կետը որևէ աղերս Հայաստանի ազգային շահի հետ չունի, ես չեմ կարող դա չքննադատել։ Պարոն Աղաբեկյան, դուք համաձայն եք, որ եթե 9-րդ կետը Հայաստանի իշխանությունը կատարի, այսինքն ռուսներին թույլ տար վերահսկել այդ ճանապարհը, ինչ անուն էլ դնեն, Ադրբեջանը չէր գալու այսպես կոչված ինտեգրացիոն ծրագրով Արցախի իշխանություններին ուլտիմատում դնելու, ասել սա է ձեր ապագան, եկեք ինտեգրվեք։ Կարող է լինել, որ կանխարգելիչ նշանակություն ունենա ռուսների վերահսկողությունը։ Եկեք փաստերով խոսենք, որտեղ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից անմիջապես հետո ռուսական կողմը սկսել է, ադրբեջանական կողմը սկսել է խախտել այդ փաստաթուղթը, այն ժամանակ նույնիսկ տեսականորեն հնարավոր չէր 9-րդ կետը իրականացնել։ Այսինքն եթե խոսքը ճանապարհի եւ ենթակառուցվածքի մասին է, ինչպես որ օրինակ եղել է նաեւ Լաչինի-Մեջանսկի մարշրուտի փոփոխությունը, երթուղու փոփոխությունն է եղել, սա որոշակի process է, ինչ որ ժամանակ իրենից պահանջող process է։ Պետք է արձանագրել, որ նոյեմբերի 9-ի ստորագրումից անմիջապես հետո հենց կետերից մեկը նոյեմբերի 9-ը եղել է, որ բոլորը պետք է իրենց դիրքերում կանգնեն, որ հենց ի սկզբանե չի պահվել։ 3 խծաբերդի օրինակը 3 բնակավայր միանգամից անցել են ադրբեջանական վերահսկողության տակ։ Կնայեք, եթե Հայաստանի իշխանությունը համաձայնվեր ռուսական վերահսկողությանը այդ ճանապարհին, միգուցե Ռուսաստանը կանխարգել էր նման։ Տեսեք, Կապանճակատեն։ Զորքերը իրենց տեղում էին։ Թողեք, ես այս հարցին պատասխանեմ, խնդրեմ, դրաներ կանդրադարձ կկատարենք։ Սա ինչ որ փոքրիկ կտորներ վերցնել եւ խորանալ այս փոքր կտորների վրա ճշմարտությանը երբեք չեն գալու։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, եթե նույնիսկ դիցուկ պատկերացնենք, որ Հայաստանի Հանրապետությունը կտար ռուս-թուրքական այդպես համաձայնության եկած ճանապարհը, որ անունը մի կողմը Միջանցք կդներ, մի կողմը ճանապարհ կդներ, ռուս սահմանապահները կկանգնեին, խորքային առումով կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության սահմանին շատ տեղերում ռուսական կողմը կանգնած է։ Եվ խորքային առումով շատ կարևոր է, թե սա դիտարկում ենք ինչ տեսանկյունից, դիտարկում ենք Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից, թե Արևմուտք Ռուսաստան բախման տեսանկյունից, այս ճանապարհ տալ չտալու հարցը։ Առանձին բովանդակային հարցը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Ես ուզում եմ ձեզ, եթե նոյեմբերին փաստաթուղթը կարող եք այդ կետը ինձ ցույց տալ, որտեղ որ գրած է, որ եթե Հայաստանը այդ ճանապարհը տա, Ադրբեջանը կարգավիճակ է տալու, բերեք այդ փաստաթղթի այդ կետը նշեք։ Ընդհանրապես կարգավիճակի մասին խոսք չկա։ Դա նշանակում է, որ կարգավիճակը ինչ որ կար, պետք է պահպանվեր, որովհետև կարգավիճակի վերանայում էլ չէր նախատեսվում։ Կնայեք, այսինքն Ադրբեջանը ինտեգրման ծրագրով չէր գալու Ստեփանակերտին համոզի, որ համաձայնվեք։ Ամեն ինչ կախված էր նոյեմբերի 9-ից հետո ընթացող զարգացումներից։ Նոյեմբերի 9-ից հետո կատարվել են միայն այդ պայմանագրի Ադրբեջանի շահերից բխող դրույթները, հայկական կողմից ոչ մի բան։ Պարոն Աղաբեկյան, կներեք ընդհատելու համար։ Խորքային առումով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը նաև իրենց այսպես կոչված, իհարկե սա համացանցում հայտնվել է այսպես ռուսական սլիվի տեսքով, Լավրովի առաջարկները, թե ինչպիսի բնույթին պետք է լինի Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղում ապրող մարդկանց հարաբերությունները, այնտեղ որևէ կարգավիճակի մասին խոսք չկա։ Ադրբեջանը առաջին իսկ օրվանից ասել է, որ ես միայն պատրաստ եմ մի բանի, պատրաստ եմ խոսել ինտեգրման process-ի վերաբերյալ, եւ այդ ինտեգրման process-ից զատ որևէ խոսակցության Ադրբեջանը չի գնացել։ Եթե, չգիտեմ, որևէ տեղ, որևէ կետ կա, որտեղ որ ենթադրում է, որ եթե Հայաստանը այնտեղ Միջանցք Արցախը կարգավիճակ ունելու, խնդրեմ թող բերեն ցույց տան գոնե մեկ պետական պաշտոնի այդպիսի խոսք, որ իրենք պատրաստ են դրան։ Ալիևը նոյեմբերի 9-ին է հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղի հարցը արդեն լուծված է, որ մենք որևէ կերպ խոսելու էլ ոչինչ չունենք։ Իմ կարծիքով իհարկե գուցե 2021 թվականի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրին ու դրանից բխող կառավարության ծրագրին ծանոթ եք դուք։ Այո։ Դա։ Դե ես ինձ չստիպեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության պաշտպանի դիրքերում լինել։ Ես էլ եմ առաջնահերթորեն կարծում եմ մարդիկ հայտարարել են, որ Շուշի եւ ոսկը հայկական կողմի դիրքորոշում, որովհետեւ ադրբեջանական կողմի ինչ դիրքորոշումներ ունի, շահեր ունի, դա իրանց ղեկավարությունը ներկայացնում է։ Մենք բնականաբար պետք է առաջնորդվենք հայկական կողմի դիրքորոշումներով, թե իրանք ինչքանով է իրանք հաջողվել, դա իրագործել։ Ես անկեղծ ասած դուք այստեղ անցած խոսում եք Արցախում ռուսական խաղապահարակելություն եւ այլն։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլինի մեր խոսակցության հետագա շարունակությունը, որ մենք ճիշտ հասկանանք ընդհանրապես խաղապահ առաքելության նշանակությունը։ Լինի դա Ռուսաստան, Արցախում, լինի դա ուրիշ երկրներում, Կոսովոյում, Աֆղանստանում, ՆԱՏՕ-ի, ՀԱԲԿ-ի, Ռուսիա, ցանկացած խաղապահ առաքելություն Ցանկացած խաղապահարակելությունը երկու կարևոր սկզբունք. Մեկը դա չեզոքության սկզբունքն է, մյուսը դա զենքի չկիրառման, ուժի չկիրառման սկզբունքն է։ Կոսովոյում խաղաղարար է, այսինքն զենքի կիրառման, պարոն Աղաբեկյանը, հետո պարոն Կարապետյանն էլ այսինքն ռուս խաղաղապահները չեն եկել Արցախում, որպեսզի ապահովեն Արցախի անվտանգությունը։ Արցախի անվտանգության ապահովողը Արցախի պաշտպանության բանակն է։ Կնայք, պարոն Ղազարյան, մի հարց է, այստեղ պարոն Աղաբեկյանը, հետո պարոն Կարապետյանը, խնդրում եմ, երբ որ Ռուսաստանի դեսպանը Ադրբեջանում ասում է, որ Ադրբեջանը հակաահաբեկչական գործողություն արեց Ղարաբաղում, դուք ո՞նց եք դա անցալում։ Դա մի մարդ, այսպես Ռուսաստանի ԱԳՆ-ից անկախ այդ արտահայտությունը արել է, թե օրինակ չգիտեմ Հայաստանի կառավարությունն է համոզել նրան, որ այդպիսի հայտարարություն արա։ Ինչ է։ Ես անկեղծ ասած ծանոթ չեմ այդ հայտարարությանը, բայց դա դատապարտելի արտահայտություն է։ Բայց Ռուսաստանի դեսպանը երբեք այո, չի կարող պետության ներկայացուցիչը նման արտահայտություն հայտնել, առավել եւս երբ որ այդ արտահայտությունը բացարձակ չի համընկնում իր պետության իրանից բարձր կարգավիճակ ունեցող պաշտոնյաների ներքաղաքական հետևությունների առիթ պետքա դրանից ունենալ։ Պարոն Աղաբեկյանը, խնդրում եմ, այո, ավարտի ու հետո պարոն Կարապետյան։ Ես ուզում եմ խորքային մի կարևոր կետի անդրադառնանք։ Եթե հետ գնանք 90-ականների իրադարձություններին, երբ որ կալցո օպերացիաները իրականացվում եւ հայ-ռուսական հարաբերությունների այսօրվա մակարդակի հետ չենք կարող համատել, որովհետեւ այնտեղ ռազմական գործողության անմիջական ռուսական զորքերն էին իրականացնում։ Մեկ տարի հետո, երկու տարի հետո պարզվեց, որ ռուսական կողմը իր խոշոր հաշվով իր վեկտորը փոխել էր դեպի հայկական շահերը եւ իր պատկերացումները տեսնում էր հայկական շահերի շուրջ։ Այստեղ Ռուսաստանը եւ Հայաստանը իրար հետ չի կարելի համեմատել երկու երկրների շահերի պատկերացումները։ Ռուսաստանը հսկայական հնարավորություններ ունի տարածքների հարցում, նույնիսկ իրենք ուղիղ երբ որ մենք շփում էինք ունենում Լեռնային Ղարաբաղում իրենց հետ, իրենք առանձնատուկ դա չէին էլ ཐակցնում, ասում էին՝ «Մի բլուրը այս կողմ, մի բլուրը այն կողմ, մեր շահերը մի քիչ ավելի լայն են, մեր պատկերացումները մի քիչ այլ են»։ Այս դիտարկման մեջ պետք է դիտել, որովհետև այսօր այդ թվում նաեւ այդ է պատճառը, որ Ռուսաստանը այսօր Ռուսաստանին ձեռնտու է, որ այսօր Հայաստանում հակառուսականության ֆոն լինի։ Որտեւ ինչ է, եթե հետ գնանք 18 թվականից հետո սկսվեց հակառուսականության մի մեծ ալիք, եղավ 20 թվականի պատերազմը։ Հիմա կարծես հակառուսականության մի այնպիսի ալիք է եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը նորից պնդում են, որ մեծ է ռազմական գործողությունների վտանգը։ Արևմտյան երկրները հայտարարում են, որ տարբեր հայտարարություններ են ունենում, միջալյուս նաեւ հայտարարություն են ունեցել, որտեղ ասել են, որ Լեռնային Ղարաբաղում հաստատ ռազմական գործողություններ չեն լինելու, այդ միջև բանը։ Իսկ խոշոր հաշվով են ինչ Արցախում կատարվել է միայն ռուս-թուրքական պայմանավորվածություն չի։ Մենք այդ թեմայով խոսելու առիթ ունեցել ենք Ստամբուլում հանդիպման վերաբերյալ։ Կարծում եմ, որ աշխարհակահաղական բոլոր կենտրոնները ըստ իրենց շահի եւ օրակարգի ձեռնտու է եղել այն ինչ որ կատարվել է, դրա համար էլ որոշակիորեն աչք են փակել եւ շարունակում են աչք փակել։ Ահա, դուք տեղյակ եք 2022 թվականի հոկտեմբերի 6-ի ՊՌԱ-ի հայտարարության եւ դրանից հետո Հայաստանի իշխանությունների հայտարարությունների մասին դրա վերաբերյալ։ Այո, այն ինչ որ դուք ասում եք, որ նախընտրական ծրագրում ասել են, որ նախընտրականը չէ, ոչ թե ձեր հարցին պատասխանը ՊՌԱ-ում ասում եք, ուզում եք ասել, որ Հայաստանը ինքն է հրաժարվել Լեռնային Ղարաբաղի հարաբերությունից։ Հասկացա ձեր տրամաբանությամբ, հասկացել։ Թողեք ձեր հարցին կարողանամ խորքային եւ բովանդակային պատասխանել, որտեղ մինչ այդ նաեւ ուրիշ բաներ եք ասել, որոնց չի հասցրել արձագանք ունենալ։ Ինչ վերաբերում է թե քաղաքացիական կամ պայմանագիրը ասել է որ Շուշին եւ Հադրութը Նիկոլ Փաշինյանը Շուշին ու Հադրութը դեօկուպացիան քանդելու ժամանակին Նիկոլ Փաշինյանը ասել է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի ամեն ասացի վրա կենտրոնանանք, ասենք որ սա ասել է եւ պարտադիր կերպով սա պետք է իրականություն դառնա։ Հայաստանից դուք եք բանակցում թե Նիկոլ Փաշինյանը։ Նորից դուք ինձ տիպում եք ես Նիկոլ Փաշինյանի պաշտպանի դիրքերից։ Ես ավելի օգտակար գործով զբաղեք, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ պարոն Աղաբեկյան, Ռուսաստանի ԱԳՆ-ն առաջարկում է պաշտոնական Երևանին, եկեք վերադառնանք հայ-ռուսական հարաբերություններ, կազմակերպել այսպես մտահոգությունները փոխանցելու նպատակով միջգերատեսչական խորհրդակցություններ, քննարկել մտահոգությունները եւ լուծել այդ հայ-ռուսական հարաբերությունների խնդիրների տվյալը հայտնի է։ Դուք ինչքանով եք անհրաժեշտ համարում նման խողովակով բանակցությունը եւ արդյոք այդ կերպ հնարավոր է լուծել խնդիրը։ Հարգելի Ռոբերտ, եկեք ինձ անմասն մի թողեք նախորդաբանից, ես շատ փորձեմ լակոնիկ ամենայն դեպս, հա։ Եկեք եթե փորձում ենք անկեղծ խոսել, խոսենք անկեղծ շիտակ, հա, ինչքան հնարավոր է, ինչքան մեր դիրքորոշումները ամենայն դեպս առանց իհարկե քաղաքական վանկայություններ անելով, հա։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթից ենք խոսում, հա։ Չէ, հայ-ռուսական հարաբերությունները։ Եվ ոչ մի, այդ համատեքստ հայ-ռուսական հարաբերությունները հիմա ֆիքսված է հատկապես ձեր այստեղ որ քննարկման նոյեմբերի 9-ի հետ կդի, հա։ Ինչի որովհետև ով չգիտի կամ ում համար է անհասկանալի, որ ՌԴ-ն առաջնահերթ ցանկանում է Զանգեզուրի Միկելյանսկի կյանքի կոչումը մասնավորապես 9-րդ կետը։ Դա բոլորս գիտենք, հա։ Այստեղ կան վիճարկումներ, որը որ շատ դեպքերում ես իհարկե այստեղ չեմ կարող չխոսել գործող իշխանությունների թերությունների մասին, որովհետև այստեղ երբ որ վիճարկում են, հա, ու վիճահարույց իրավիճակի առաջ են մեզ հրամցնում, կանգնեցնում, պետք է հասկանանք այդ նոյեմբերի 9-ի, հատկապես նոյեմբերի 9-ի 9-րդ կետի, հա, այդ պայմանագրի, այդ ջատագովը, որը որ Ռուսաստանն է տվյալ դեպքում, լավ մեր կողմից հնչում է մինչև այդ 9-րդ կետը 8 կետ կա։ Նախ այդ 8 կետերը մինչև ինչ վրա արվել, ինչն է կյանքի կոչվել։ Որպես այդպեսին ոչ միտեղ չի երևում, որ 9-րդ կետը դա թվով առաջի կետն է, կամ ըստ որի առաջնահերթությունը պետքա տրվի 9-րդ կետին եւ այլն, հա։ Այնտեղ 8 կետ կա մինչև 9-րդ կետը, որտեղ որ հստակ պետք է մենք մեր ազգային եւ պետական շահերից ելնելով կարևորելով նաև այն հանգամանքը, որ այդտեղ կա նաև մեր իշխանության ստորագրությունը, հստակ հարցնենք, լավ եկեք հասկանանք, մի հատ վերբեռնենք, հա, հասկանանք, այդ ինչ պատկեր ունենք առ այսօր, հա։ Համաձայն եք պարոն Ղազարյանի մտքին, եթե տանք այդ ռուսական վերահսկողությամբ ճանապարհ Արցախը այսօր Տեսեք, այստեղ վիճարկելի հարց կա, այստեղ վիճարկելի հարց կա։ Եկեք մի հատ հասկանանք նաև ինչ է։ Եկեք տեսեք, օրինակ Ռուսաստանն ու Ադրբեջանը այլ կերպ է մեկնաբանում, Հայաստանը այլ կերպ կարող է մեկնաբանել։ Ռուսաստանը ոնց է մեկնաբանում, ասում է տեսեք, սևը սպիտակի վրա գրված է, որ Արևմտյան Ադրբեջանից մինչև Նախիջևան անցումը պետք է լինի ռուսական ԱԴԾ, չէ, Սահմանապահ զորքերի միջնորդությամբ, օգնությամբ եւ այլն։ Այստեղ իրենք ֆիքսում են, որ այդ թղթի վրա կա այդ մի կետը։ Բայց այդտեղ նաև չեն ասում, բայց լավ, այդտեղ տվյալ դեպքում սուվերեն պետության ներքին օրենսդրության ակտերը գործելու են, թե ոչ։ Հիմա այսինքն այնտեղ պետք է լինեն հայկական, այսպես ասած, տամոժնի մաքսային կետեր եւ այլն։ Այսինքն վերահսկողությունը ինչպես է կատարվում։ Եթե նույն տրամաբանությամբ ինչ որ Հայաստան-Իրան սահմանին է տեղի ունենում, հասկանանք այդ ֆորմատով։ Եթե ոչ, այսինքն անխոչնդոտ անցում, առանց մաքսային հարգային եւ այլն, դա ուրիշ հարց է։ Հիմա նրանք ինչ են անում, հա, իրանք այն որ ասում է պրիդիրկա են անում հենց այդ հատվածին հղում տալով, որ տեսեք, համենայն դեպս, եթե այդ կտրվածքում նշված չի, որ ներքին օրենսդրության այսինչ կետով Հայաստանի Հանրապետության դա գրված չի, ուրեմն դա նշանակում է, որ սահմանափակվում ենք ԱԴԾ, հա, մեր սահմանապահ զորքերի միջնորդային առաքելությամբ եւ այլն։ Ինչու եք դուք հերքում նրանց դեպքան իրավունքը այդտեղ։ Տեսեք, ես ոչ մի բան չեմ հերքում, հա, ես հստակ դիրքորոշում ունեմ։ Տեսեք, ֆիզիկապես կարող է լինի, մենք պետք է հասկանանք ֆիզիկապես գործողությունը ինչպիսին պետք է լինի։ Այստեղ ուղղակի ուզում եմ մի հատ հասկանալ։ Մի հատ բան ուղղակի ուզում եմ 9-րդ կետը, դա ոչ միայն արևմտյան շրջանները Նախիջևանի հետ միանալուն է վերաբերում, այլ Կարապետյանի ժամանակ, Ղազարյան, ավարտի հետո պարզապես։ Իսկ եթե ավելի, այստեղ խնդիր կա հիմա, նաև այդ պայմանագրի հետ կապված։ Եթե մենք քաղաքական կամ կարող ենք դրսևորել, ուրեմն մենք, տեսեք, կարծեմ վարչապետը ասում էր, որ պետք լինի մենք ստորագրության հետ կանչագիրը կարող ենք անել, ինչպես եւ եթե ժամանակը գա հասնի, մենք գնանք մնանք նրան, որ հապկից դուրս գալու, եթե հասունանապահ է, այստեղ ես ասում եմ հետևյալը. Եթե կա ստորագրություն, ապա այդ ստորագրությունը բերում է իր հետ որոշակի պարտավորություններ. Եթե դու չես համաձայն չես տվյալ դեպքում այդ կետի հետ, նախ մինչև այդ, որպեսզի հստակեցում լինի, ես գործող իշխանությունների փոխարեն հստակ դիրքորոշումս կհայտնեի հետևյալ կերպ. Եկեք նստենք, հասկանանք, թե մինչև 9-րդ կետը եւ առհասարակ տվյալ հայտարարությունից ինչն է գոյությունը, որն է եղել, որի գոյությունը չենք տեսել, հա, եթե այդ նույն տրամաբանությամբ այնտեղ կար մեկ իրավական ռեժիմ ունեցող Լաչինի միջանց հասկացություն, ուր է Լաչին, ուր որտեղ են Արցախի հայերը, լավ ինչ առաքելություն է կատարում այս պահին Արցախը եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է, հա, բայց պարոն Աղաբեկյանը պատասխանեց այդ հարցին։ Տեսեք, այստեղ խնդիրն է, տեսեք դուք ասում եք լավ, ինչ ռիսկեր նաեւ կարող են լինել, շատերը ճագերտ չեն բացում։ Ես կբացեմ ճագերտ, հա։ Համենայնպես համաժողովրդական ընդալում կա, թե ինչ կարա լինի։ Օրինակ, նշել եմ այստեղ։ Շատերի համար պատկերացում կա, որ Ռուսաստանը Հայաստանի դիտարկումա որպես պլազդարմ ու իր ֆորպոստ, որ ռազմաբազան այստեղ կա, ուրեմն իրենք բան։ Էլ չեմ ասում ժամանակին պարտ գույքի դիմաց եւ այլն, որի համար այսօր մեր սիրուն աչքերի համար չեմ, որ Ռուսաստանը ասում է, ես այստեղ ունեմ իմ տնտեսական շահը։ Այստեղ ինչը նայում ենք, Յուժեկադեն մերն է, չգիտեմ, Զվարթնոցի տարածքում, այս ինչը մերն է, ինչը մերն է։ Եվ այն որ այստեղ ռիսկային ֆակտորը կա, թե մենք պետք է հիմա հասկանանք կոմպլեմենտար քաղաքականությունը ինչպես վարենք տվյալ դեպքում ողերին բարեկամ դաշնակից երկրի հետ։ Ինչպես ենք մենք դա անելու։ Այսինքն մեր խնդիրը ո՞նց է, որտեղ աչքի առաջ ունենք Ուկրաինա, ունենք Վրաստանը, Պրեդնեստրովիայի խնդիր, այսօր Օդեսան խփում են ժողովուրդ։ Ու այստեղ էլ մի հատ կա, որ pedagogan մոդեցում, մի հատ ժողովրդական լեզվով երկրի ղեկավարը ասում է, չէ, ասում է երկու ցլերի արանքն են կանգնա, հիմա ես էլ ասում եմ, եկեք ճիշտ դիտարկենք, մի հատ է ստացվում սպիտակ գազազած արջ ենք վերում, դե մենք կանգնացնենք խնդիր ենք։ Ես հասկացա թեման, տեսեք, ի տարբերություն, այստեղ հնչած մասամբ համաձայն եմ, կտրականապես համաձայն չեմ, նրա վրա որ դուք ֆիքսվում եք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը որևիցե իրավական ուժ չունի, չի ունեցել եւ չի կարող ունենալ պարլամենտական հանրապետությունում, քանի որ չի մտել եւ չի ռատիֆիկացվել։ Բայց դա քաղաքական գործիք է։ Այո, քաղաքական գործիք է, դա ընդհանրապես քաղաքական գործիք է, որտեղ 3 հոգի, 3 երկրի ղեկավար անձնական հեղինակությամբ ասել են, որ մենք այս հարցերը ստեղ ստորագրում ենք, որոնց շուրջ մենք երեքս պայմանավորվում ենք։ Ցանկացած կետը այդ դրանից, եթե չի կատարվում, հարցը փակվում է։ Հիմա խնդիրը հետևյալն է, քանի որ թե բունկերային գաճաճը եւ թե ապշրոնյան ոչխարը իրանց համարում են, հա, չէ, չասեմ, տենց, լավ կներեք։ Մեր հեռուստադիտողներ ուղղակի հարցը։ Մեր հեռուստադիտողները հիմա ծափահարում են իմ ասածով, զարմանում են ոնց է այսքան ժամանակա չեմ ասել։ Դրա համար հիմա վերադառնանք այդ երկու հոգին, քանի որ իրանց մտածելակերպը սովետական քրյա, նու, սենց ասեմ, կիսա գողական աշխարհի մեջ է իրանց արժեքը տեղը։ Իրանք փորձում են հիմա Հայաստանի ամբողջ պետականությունը այդ իրանց արժե համակարգի շնորհիվ կամ այդ իրանց արժե համակարգի շրջանակներում խեղդել եւ ոչնչացնել, որովհետեւ ձեր վարչապետը ասել է։ Ես բազմիցս ասել եմ, վարչապետը ասել է, դա վարչապետի խնդիրն է։ Հայաստանի Հանրապետությանը չի կարող որևիցե պահանջ ներկայացվել, սա մեկ, երկրորդ, որևիցե կերպ այս ամբողջը, ինչ որ եղել է մինչև այս վերջերս, չպետք է քննարկվի, պետք է ջնջվի ամբողջությամբ, այսինքն չի եղել հապկը, ինչը, գույք պարտքի դիմաց, յուկաժելը, կոմպլիմենտարիզմ, կոմպլիմենտարիզմը մահ է նշանակում։ Տեսեք, կա մի հատ լուրջ խնդիր, այսօրվա դրությամբ, ի դեպ Արմեն Գրիգորյան չէ, որ ասաց, որ չի լինում տենց, որ մեկը 100 հոգու այդ պրոբլեմ ունի, բայց ինքը լավ է, իսկ 100 հոգին սխալ։ Հիմա այդ խնդիրն է։ Ռուսաստանը որպես այդպեսին հանդիսանում է ագրեսոր պետություն։ Ռուսաստանի ղեկավարը ռազմական հանցագործ է։ Ռուսաստանի զինված ուժերը աչքի են ընկնում երեխա բռնաբարելով, ծննդատներ ռմբակոծելով, քաղաքացիական բնակչությանը ոչնչացնելով, Օդեսային խփելով, չնայած այնտեղ երրորդ երկրի ներկայացուցիչ կա։ Չէ, Օդեսային խփում են, բայց արդեն այդտեղ միջազգային բան կար, պատվիրակություն կար, եւ այդ խփելը եւս կարմիր գիծ է։ Բացի դրանից Ներսում, հա, հիշենք օրինակ Նավալն, որը ընդհանրապես հակակոռուպցիոն, նույն տիպի ռուս էր, ասենք ինքն էլ էր ուզում որ Ռուսաստանն լինի, Ղրիմն չէր պատրաստվում վերադարձնել Ուկրաինային։ Բայց օկուպացված Ղրիմը չէր ուզում վերադարձնել, բայց ինքը մեկա ինչ որ չափով եկավ նրան, որ իրան սպանեցին։ Այսինքն Ռուսաստանը հանցագործ պետություն է։ Կոմպլեմենտարիզմ հնարավոր չի։ Հայաստանի Հանրապետության, տեսեք, Ռոբերտ ջան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայող իմ ընկերները, կարող եմ իրանց անունից ասել, որտեղ բազմիցս դա խոսել ենք, կտրականապես դեմ են, որ իրանց ինչ որ հանցագործ մանկապիղծ երեխա բռնագար տականքի հետ համարեն դաշնակից։ Սա վերջնակետն է եւ իրական բանակում կանգնածների վերջնագիրը։ Իսկ ո՞նց փոխել հայ-ռուսական։ Արդեն հայ-ռուսական հնարավոր չի, չէ՞։ Հնարավոր չի։ Հա, բայց ես Դավիթին կփոխանցեմ այդ իրավունքը, հնարավոր չի, բայց հնարավոր է կրճատել։ Կրճատել ռիսկը։ Հա, ես ներողություն եմ խնդրում, իրականում այստեղ լիքը բան կար, որ ինքը պետք է ասեր, էլի, Արցախի թեմային դրա մեջ։ Պարոն Ստեփանյան, խնդրեմ ու պարոն Աղաբեկյանին։ Ոչինչ կդիմանամ։ Ինչպես փոխել հայ-ռուսական հարաբերությունները։ Ապագայից, եկեք ապագայից խոսենք։ ՀԱՊԿ սահմանապաններ նոյեմբերի 9-ին կառուցել մեր տարածաշրջանում նոր քաղաքական, աշխարհաքաղաքական բալանս։ Սա միակ ճանապարհն է։ Եթե մենք դա չենք անում, եւ դա պետք է անենք մենք, այդ գաղափարը պետք է մեզանից սկսվի։ Մենք պետք է ամենաուժեղ աշխատողը լինենք օրնիբուն այդ ուղղությամբ, որովհետև եթե մենք դա չենք անում, մենք ոչ հապկից կարանք դուրս գանք։ Մենք ոչ արտաբլոկային երկիր կարանք դառնանք։ Ոչ կարող ենք ռուսներին նույնիսկ Զվարթնոցից հանենք, այսպես ասեմ, պատկերը։ Այդ ո՞նց եք հասկանում այդ բանալին։ Այո, ռազմաքաղաքական։ Մենք ունենք տարածաշրջանում Իրան, որի շահերը մասամբ համընկնում են Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջանի հետ, մասամբ չեն համընկնում։ Հենց այսօր Իրանի պաշտպանության նախարարը ասաց, որ այո, իրենք չեն ուզում, որ այստեղ լինի որևէ արտատարածաշրջանային ուժ, բայց նաև ասաց, որ իրենց համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը կարևորագույն արժեք է։ Մի բան ավելացնեմ 20 վայրկյան, Թուրքիային մի կպցրու, որովհետև Թուրքիան առանձին քաղաքականություն որը չի համընկնում։ Վերջերս արդեն այո։ Իսկ ո՞վ է Իրանը ուզում է ինքը ապավի Հայաստանը։ Միանշանակ, հենց այդ մասին եմ ուզում խոսել։ Մեզ համար դա անթույլատրելի ճոխություն է։ Եթե մեզ համար դա անթույլատրելի ճոխություն է, մնում է մեկ ճանապարհ՝ փորձել, շատ դժվար բան է, համադրել Իրանին եւ Արևմուտքին։ Տվյալ դեպքում ամենամոտ երկիրը Իրանին դա Ֆրանսիան է։ Եվ այդ ճանապարհով կառուցել այդ բալանսը զրոյից, որովհետև այլընտրանք մենք չունենք։ Այլընտրանքը այն է, ինչ տեղի ունենում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հետ վերջին 3-3.5 տարին։ Կոմպլեմենտար քաղաքականության մասին։ Չի կարող լինել կոմպլեմենտար քաղաքականություն, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ կոմպլեմենտար քաղաքականությունը մենք տեսանք ինչի մեզ բերեց հասցրեց։ Կոմպլեմենտար քաղաքականություն Հայաստանի դեպքում անհնար է։ Մենք պետք է շարժվենք որքան հնարավոր է արևմուտք, բայց այդ ամենի մեջ մտցնելով Իրանի շահը մեզ համար շատ կարևոր է, մենք պետք է փորձենք դա համադրենք։ Եթե մենք դա չենք կարողանում անենք, մենք չենք կարող այս խնդիրը լուծել։ Պարոն Աղաբեկյան, ներողություն եմ խնդրում, պարոն Ղազարյան խնդրեմ, ձեր գնահատականը։ Որ շատ վտանգավոր տեսակետներ են հնչում եւ այդ վտանգները դրանք ցավոք սրտի, եթե հիմա միայն խոսքով են արտահայտվում, ինչ որ մի ժամանակ նաև վերածվում են իսկապես անվտանգային սպառնալիքներ, այսինքն այն ինչ որ այստեղ հնչում է, ես կարծում եմ դա մեր պետականության անվտանգության ուղիղ սպառնալիքների է վերաբերում։ Տեսեք, հնչեցին գնահատականներ, խնդրում եմ ընդհատեք, ինձ ես հիմա ձևակերպեմ։ Օրինակ հնչում են վիրավորանքներ Ռուսաստանի Դաշնության, նրա ղեկավարության հասցեին, բայց ոչ մի նմանատիպ գնահատական չկա Ադրբեջանի նախագահի, Թուրքիայի նախագահի, նրանց մանկասպան գործունեության, նրանց ագրեսոր լինելու, Հայաստանի տարածքները զավթելու, Արցախը ցեղասպանության ենթարկելու եւ արցախահայությանը բռնի տեղը հանելու վերաբերյալ։ Երբ որ այդ ամեն ինչը համադրում ենք նաեւ մեր պետության այս պահին անվտանգության համակարգի կարևոր բաղադրիչները հանդիսացող համագործակցության ուղղված քննադատության հետ, ապա ակնհայտ է դառնում, որ նպատակը մեկն է՝ փլուզել անվտանգային համակարգը, Հայաստանը հանձնելու ադրբեջանա-թուրքական տնօրինության, ինչ եւ ադրբեջանա-թուրքական հեղափոխության հիմնական նպատակներից է եղել։ Խնդրեմ, պարոն Աղաբեկյան։ Նախ ես համոզված եմ, որ չի կարող հայկական քաղաքական միավորը միշտ ճիշտ լինել, եթե ինքը կամ լրիվության բարեմտամետ է, կամ լրիվության ռուսամետ։ Ոչ էլ որևէ մեկ այլ երկիր չի կարող միշտ իր գործողությունների մեջ ճիշտ լինել եւ պաշտպանել հայկական շահը։ Հայկական շահի պաշտպանությամբ կարող է զբաղվել միայն հայկական քաղաքական իշխանությունը։ Եվ համոզված եմ նաեւ, որ Հայաստանը այսօրվա իր հնարավորություններով դժվար կարողանա արտաբլոկային երկիր լինել, որտեղ եթե այսպես վերցնենք Ադրբեջանին համարենք որպես արտաբլոկային երկիր, խոշոր առումով անունն է այդպես արտաբլոկային երկիր, Ադրբեջանը այսօր բավականին շատ հարցեր համաձայնեցնում է ավելի շատ Թուրքիայի հետ, ինչ որ չափով նաև համաձայնության է գալիս Ռուսաստանի հետ։ Քանի որ դրա վառապացույցը ռուս-թուրքական համատեղ կենտրոնն է Արցախում, այն որ այսօրվա դրությամբ այն մարդկանց հետ են պայմանավորվում, այլ ոչ թե պետությունների հետ։ Եթե տվյալ պետությունը ինքերից ինչ որ մի բան է ներկայացնում, դիմադրողականություն է ունենում, սովորական կենցաղային լեզվով ասած, երբ որ ուզում ես մեղ խփել ինչ որ միտեղ, չակուճն ես վերցնում, այլ ոչ թե բանը, թուղթը։ Այսինքն, եթե որպես այդպեսին տարածաշրջանում քաղաքական գործոն լինի Հայաստանի Հանրապետությունը, հաստատ այդ քաղաքական գործոնից կօգտվեն, որտեղ նույն 90-ականներին, երբ որ Արցախում որոշակի քաղաքական եւ ռազմական էլիտա է ձևավորվել, որոնք որ կարողացել են կոնսոլիդացիա իրականացնել, ռուսական կողմը սկսել է հաշվի նստել այդ ֆակտորի հետ եւ ռուսական Ռուսաստանը բանը չի, այդ ոչ շաշկի խաղացողա, ոչ շախմատ խաղացողա եւ ոչ էլ մնացած երկրները, միայն մեկ տարբերակ չեն ունենում իրենք։ Իրենք ունեն մի շարք տարբերակներ, որոնք որ այսինչ XY գործոնների պարագայում, այս տարբերակով են գնում, այսինչ գործոնների պարագայում, այս տարբերակով են գնում։ Եթե պատմական էքսկուրս անենք եւ 100 տարի առաջ գնանք, խոշոր հաշվով 20-ական թվականներին նույն բաներն էր տեղի ունենում, ինչ հիմա է տեղի ունենում եւ վերջում ավարտվեց 21 թվականի պայմանագրով, ռուս-թուրքական այսպես կոչված Լենին-Քեմալ դաշնագրով, հետո 23 թվականին Թուրքիան գցեց ռուսներին, իրեն հայտարարելով արևմտամետ աշխարհիկ պետություն։ Համոզված եմ, որ նույնի կրկնությունը լինելու է նաեւ այստեղ, խոշոր հաշվով Թուրքիայի եւ Ռուսաստանի շահերը երկարաժամկետ ապագայում չեն կարող, շատ հնարավոր է որ մեր համար ուշ լինի, խոշոր առումով 20-ականներին էլ էր ուշ, որովհետեւ եթե այսպես զուտ իրադարձությունների շարքը դիտարկենք, այն ժամանակ էլ էր մեր համար ուշ։ Խնդիրը այստեղ այն է, որ դու ճիշտ ժամանակին ունենաս այն պոտենցիալը, որպեսզի այդ հնարավոր սցենարների մեջ դու լինես ոչ թե բանի մուրճի կարգավիճակում լինես, այլ ոչ թե այն մեխի կարգավիճակով, որի գլխին խփելու են։ Իսկ հայ-ռուսական հարաբերություններում այս խնդիրների մասին, որ այստեղ բարձրացնվեց, ինչպես եք դուք տեսնում կարգավորումը, այն ինչ գործընթաց պետք է լինի, ռուս պաշտոնյաները հրավիրում են խորհրդակցություններ, ինչպես վերափոխել, ինչ փոխել կամ պահպանել նույն կերպ կամ ավելի խորացնել, դուք ինչպես եք տեսնում այդ հարաբերությունների ապագան։ Տեսեք, նորից եմ ասում, երբ որ Հայաստանի առնվազն Հայաստանի Հանրապետության այս իշխանությունները կարծում են, որ այդ պոտենցիալը չունեն ոչ Ռուսաստանի հետ փոխադարձ այնպիսի հարաբերություններ ունենալու, դրա համար մի քանի անգամ ասացի, որ Նիկոլ Փաշինյանի հայտարարածը չէ, որ պետք է հիմք ընդունել, որտեղ խոշոր հաշվով, եթե միջև Պրահայի գործընթացները գնանք, Ռուսաստանը նույն գիծը պահում էր 2020 թվականից հետո մենք տեսնում ենք Ռուսաստանի ներկայության աճ տարածաշրջանում, տեսնում ենք հստակ քայլեր, բայց Հայաստանն այդպես հակառուսական բան է, շեդևր է այն դեպքում, երբ որ Ադրբեջանը ավելի կոշտ եւ ավելի առարկայական հակառուսական քայլեր է իրականացրել, եթե հիշենք առաջին հենց Ադրբեջանն է հումանիտար օգնություն ուղարկել Ուկրաինային որոշակի էներգառեսուրսների մատակարարման հարցով է օգնել, չարլեզուները պնդում են անգամ որ ռազմական օգնություն է որպես այդպեսին հասցվել Այսինքն, եթե որպես այդպիսին է դիտանկյունից նույն բանը անում է Ադրբեջանի Հանրապետությունը, Ռուսաստանը ասում է դա իր ներքին գործն է, դրանից մի երկու լեվել ցածր ինչ որ ձևական բան է խոսում Հայաստանի Հանրապետության ինչ որ մի իշխանության ներկայացուցիչ, այդ որ ասում է երկու օքի լինում մեկին պիտի անպայման տփես, միշտ թուլին ես բռնում ծեցում, հիմա այս կարգավիճակում Հայաստանի Հանրապետությունն է, երբ որ զիջելու կա, պետք է զիջել նրանից, որ թույլ է, որ իրենց ինչ որ մի բան չի ներկայացնում։ Իսկ կոնկրետ խնդիրներ լուծումներ դուք ո՞նց եք տեսնում։ Ես կոնկրետ խնդիրներ տեսնում եմ նախ առաջնահերթորեն տեսնում եմ, որ պետք է այս իշխանությունը որպես այդպեսին հեռանա, պետք է գան ազգային, այդ շատ դժվար հարց է տալիս, որովհետև շատ հրաշք ձևով այդպես կոմբինացրել են, այնպիսի դաշտ են ստեղծել, որ եթե իշխանությունների ժողովուրդը գոհ չէ, ապա Համենայն դեպս այն ինդիմությունից, որ պայքարում էր դեմ, կրկնակի անգամ գող չէ եւ իրենք այսպես խաղացնելով երկու ռուսական ուժեր, այսպես խաղացնելով այդ զիջումների այն այս մեկը նախ դկա էլի, այսպես զիջումներով գնում ենք, procese գնում է իհարկե բավականին բարդ հարց է տալիս։ Հուսով եմ, որ հայ ժողովուրդը իր մեջ ուժ է գտնելու այդ փոքրամասնությունից ազատվելու, որտեղ թվական առումով դա փոքրամասնություն է, որոնք որ հաստատ մեզ լավ տեղ չեն տանելու, որտեղ հայտարարություններ են լինում, այդ հայտարարությունները զգացական մակարդակից են կողմ չկա։ Հապկը եթե վերցնենք, ոն միջև էս հարցին, հապկի անդամ երկրները բացի Ռուսաստանից որևէ մեկի հետ, որևէ այլ իրավապայմանագրային ռազմական տեսանկյունից հարաբերություններ Հայաստանը ունի թե ոչ։ Օրինակ, սպասելի է, որ Բելարուսը պետք է Հայաստանին օգնի թե ոչ։ Կամ մնացած հապկը երկրները պետք է պատասխանեն Բելարուսը։ Քննարկելու հարցը պաշտոնապես հայտարարել է, որ ինքը իր տարածքից դուրս ոչ մեկին չի օգնում։ Բայց դա օրենքի մակարդակն է։ Ղազարյան, դուք եթե թղթեր մակարդակում չկային պատասխանատվություն, հապկի ֆունկցիոնալ գործունեությունը արտահայտվել է պրակտիկայում։ Հայաստանի նախագահությունը սկսելուց անմիջապես հետո 2022 թվականի հունվարի 5-ին երբ Ղազախստանը դիմել է ՀԱՊԿ-ին օգնության խնդրանքով եւ այդ օգնությունը ընդհանրացել է ժոպեների ընթացքում Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ հակառակ Նիկոլ Փաշինյանը այդ նույն ժամանակաշրջանում երբ որ նաեւ Հայաստանն է դիմել ՀԱՊԿ-ին դա մի քիչ հետո էր նույն տարում ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահության ժամանակաշրջանում հիմա ես ուզում եմ հասկանամ այդ ո՞նց է որ ՀԱՊԿ-ը Ղազախստանի պարագայում ֆունկցիոնալը իր առաքելությունը կատարում է, Ղազախստանը շնորհակալություն է հայտնում ՀԱՊԿ-ին եւ փառքով պատվով առաքելությունը ավարտում է եւ հետ են ուղարկում։ Դա դեմար օրերի ընթացքում, այսինքն ընդհանուր մի քանի օր։ Փաշինյանի անձն է խնդիրը։ Չէ, իշխան, կազմակերպությունը։ ՀԱՊԿ-ը ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ ՀԱՊԿ-ը Հայաստանի որևէ երկրի տարածքային ամբողջականություն ճանաչելու իրավասություն չունի։ Իր մեջ գրած ահագի պարտավոր է հարցակվելուց ներխուժի։ Հարց, ինչի վրա են հարցակվում։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ես զարմանում եմ ձեզ դիվանագետի կոչումով ատավել։ Ուրեմն կներեք, կարող է Ռոբերտ Քոչարյանն ատավել։ Ոչ, ես ստացել եմ 2018 թվականի նախագահ Սերժ Սարգսյանի հրամանակը։ Ուժս։ Լավ, եկեք պարոն Ղազարյանին լսենք, պարոն Ղազարյան, ձեր միտքը կարող եք շարունակել։ Ձեր տգիտությունը չեմ ուզում իմանալ։ Շնորհակալություն, տգիտության համար մարդիկ հերթ են կանգնում, որ շատ իրաց։ Դուք իր այդ հերթերը սպասարկեք։ Ես իմ տեսակետները կներկայացնեմ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 119 հոդվածով Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման կամ դրա անվտանգի արկայության դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարում է ռազմական դրություն։ Ոչ 2021 թվականին, ոչ 2022 թվականին կառավարությունը ռազմական դրություն չի հայտարարել։ Այս դա պարտադիր բան է, ՀԱՊԿ-ի փաստաթղթերում գրված է, որ հայտարարել ռազմական դրություն։ Դա ՀԱՊԿ-ի հետ կապ չունի, խոսքը Հայաստանի մասին։ Այսինքն, եթե Հայաստանը Բայց կար հարցակման, թե չէ, պարոն Ղազարյան։ Ակնհայտ է։ Ես անգործությունն եմ գնահատում։ ՀԱՊԿ-ը ոչ թե տեղեկատվություն է ստանում մամուլից, այլ անդամ երկրներից, այսինքն 2021 թվականին Հայաստանը խորհրդակցություններ է սկսել ՀԱՊԿ-ի հետ 2021 թվականի ներխուժման պատվիրակությունը, բայց աջակցություն չի խնդրել։ Աջակցություն խնդրել է ընդամենը 2022 թվականի նորից եմ գնում սեպտեմբերի 13-ին։ Եվ Հայաստան, երբ որ ասում ենք Հայաստանի սահմանները որն է, յուրաքանչյուր անդամ պետություն ինքն է ասում թե իր սահմանները որն է։ Իսկ ՀԱՊԿ-ի կանոնադրության նախաբանում ասում է հիմք ընդունելով այդ պետությունների անդամների անկախության հռչակագրերը ընդունվում է այդ կանոնադրությունը։ Իսկ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է Արցախի, այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ հայկական ԽՍՀ վերամիավորման արդյունքում։ Իսկ առաջին անգամ եմ տեսնում, որ մարդկաներ էս տանի իրան գծի թակարդը։ Հետևաբար ՀԱՊԿ-ը 16 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը պետք է ինչքան ուժ ուներ դներ ոչնչացներ Ադրբեջանը, որովհետև եթե ձեր ասածն է եւ գործում այդ բանը, այլ էլ Սերժ Սարգսյանն է, Նիկոլը չէ։ Հիմա որպեսզի ձեզ վերադարձնեմ։ Հիմա որպեսզի ձեզ վերադարձնեմ գիտության բոլոր 30 վայրկյան առաջ ասեցիք, թե հիմա էլի։ Հիմա ես հաստատում եմ եւ հիմա ձեզ փորձում եմ վերադարձնել գիտության։ Հիմա եթե ՀԱՊԿ-ը որևէ անդամ երկրի կարող է օգնության մասին մտածել, եթե պետությունը դիմում է հապկին օգնության խնդրանքով։ Հիմա այս պահի քաղաքական հայտարարության համար երկիր քաղաքական հայտարարությունների մի րոպե ռեժիմ հապկում գոյություն ունի։ Հապկը ունի քաղաքական խորհրդակցությունների ռեժիմ, որի հիման վրա կայացում են որոշումներ։ Հիմա այս պահին հապկ անդամ երկիր Ռուսաստանը ռազմական գործողությունների մեջ է, բայց հապկը դրան չի մասնակցում եւ Հայաստանը ռազմական օգնություն չի տրամադրում։ Մի պատճառով, այո, որտեղ Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը ագրեսոր երկիր է, որի բանակը երեխա է բռնաբարում։ Հենց դրա համար ու բոլոր մարդիկ, ովքեր Հայաստանում ասում են, որ Ռուսաստանի հետ պետք է տեղավորվել ինչ որ հարաբերությունների մեջ, մանկապղծության կոչ են անում։ Ձեր տոները հարապաշարը ամենը ձեր խեղճության վկայությունն է, դրանից ձեր խոսքի իմաստությունը եւ բովանդակությունը չի հարստանում։ Ես նորից եմ ասում, Ռուսաստանի բանակը կատարում է ռազմական հանցագործություններ։ Ռուսաստանի ոնց Հաագայի տրիբունալն է, ի՞նչ է նշանակում բան։ Հաագայի տրիբունալը 2 օկու ձերբակալության բանատվել, ռազմավարական ավիացիայի հրամանատարի և Սևծովյան նավատորմի հրամանատարի, ռազմական հանցագործությունների համար։ Ոնց հետո։ Դա նշանակում է, որ այդ բանակի առնվազն 2 պաշտոնյան կատարում են ռազմական հանցագործություններ Ուկրաինայում, ճիշտ է։ Հետո։ Ճիշտ է։ Հիմա ես ասում եմ, կրկնեք, որ Ռուսաստանի դաշնության զինված ուժերը կրկնեք, պարոն Ղազարյան, ես հասկանում եմ, որ ձեր կուրատորները դա որոշումն է, որին Հայաստանը անդամակցել է այդ որոշումների ընդունումից հետո։ Այսինքն ընդհանրապես իր քաղաքականությունն է համապատասխանում այդ քաղաքականության։ Իսկ այն որ դուք ասում եք, մենք պետք է գնանք արևմուտք, Եվրամիության մեր տարածքում Ղազարյան, կարապ կրկնեք բարձրաձայն, որ Ռուսաստանի դաշնության բարձրաձայն դաշնությունն է։ Այդ այլ է, որ այս տարածաշրջանում առաջնորդող պետությունը պետք է լինի ռեգիոնալ լիդերը, պետք է լինի Թուրքիան։ Եվ դա շատ տրամաբանական է, որովհետև այդ որ ասում են արևմուտք եւ այլն, օրինակ ով ասում Այդ ամբողջ խոսքերը որոշումներ կայացնողները դրանք հիմնականում այն պետություններն են, որոնք քանի որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները այսօրվա վատթարացումը եւ դրա փչացումը ընդհանրապես բխում է, բայց Ռուսաստանը չի Թուրքիային տարել Արցախ։ Ռուսաստանը չի Թուրքիային տարել Արցախ։ Պարոն Աղաբեկյան, թուրքական ռազմական գործիչներին ով բերեց։ Խանգարում է Պարոս Սարգսյան, չէ, հարց եմ տալիս, տեսել եմ արդեն։ Ես եմ հարց տվող, կներեք, Ռուսաստանը չի Թուրքիային տարել Արցախ։ Ոչ, ոնց է տարել։ Ռուս-թուրքական կենտրոնը ինչի՞։ Ռուս-թուրքական կենտրոնի մասին նոյեմբերին հայտարարության մեջ չկա ոչ։ Այդ լիդերությունը կարող է Ռուսաստանն է տալիս Թուրքիային։ Նոյեմբերին հայտարարության մեջ գրված է, որ ստեղծվում է խաղաղության վերահսկման կենտրոն։ Բայց չի ասում թե որ ուժերի մասն է։ Դա հետո է եղել։ Թուրքեր կան այդտեղ թե չկան։ Հայաստանի համաձայնությամբ։ Որովհետև եթե Հայաստանը որպես պայմանագրի կողմ։ Դուք ասում եք Եվրամիությունը Թուրքիային դարձնում է կամ ցանկանում է որ լիդերությունը։ Մի քիչ այլ կերպ էր ասել։ Հիմա պարոն Աղաբեկյան կպատասխանի։ Մի քիչ այլ կերպ էր ասել, բայց նույն Ռուսաստանը չտարավ Թուրքիային աղդամ։ Կենտրոն կառուցեցին իրար հետ։ Չեք լսում ինչ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության կողմերը երկուսն են։ Ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոն, պարոն։ Լսում եք ինչ եմ ասում։ Նոյեմբերի 9-ի հայտարարության կողմերը երկուսն են։ Հայաստանը եւ Ադրբեջանը։ Եվ Ռուսաստանը։ Ոչ, Ռուսաստանը ստորագրողն է, ինքը կողմ չի։ Այդ պայմանագրի առաջի կետով ասում է կողմերը, այսուհետեւ Հայաստանի Հանրապետությունը։ Եթե ձեր ինտելեկտուալ կարողությունները իմ խոսքը ընկալելու բավարար պատասխանատվություն չունեն, դա չի նշանակում, որ դա իրավունքն է վերաբերվում իմ խոսքին բնականաբար։ Պարոն Աղաբեկյանը, նախ փաստաթուղթը կոչվում է եռակողմ, այդ մասին խոսում է նաև ռուսական ամենաբարձրաստիճան պաշտոնյանն եռակողմ, տրող ստարոննայ զայևլենիա։ Փաստաթուղթը այդպես է կոչվում։ Տրող ստորագրել են 3 պետությունների ղեկավարներ, բայց այդ պայմանագրի կողմերը երկուսն են։ Թողեք ավարտեմ, էլի, թողեք ավարտեմ։ Ես բավականին կոռեկտ եմ, որովհետև երբ ոչ մի բաներ չեմ ասում, թողեք միտքս ավարտեմ, ստիպված եմ լինում միշտ կիսատ թողել։ Ինչ վերաբերվում է Աղդամում տեղակայված ռուս-թուրքական բազային Հայաստանի համաձայնության տալը, չնայած Հայաստանը այնքան հաճել, որ Ադրբեջանի այսպես կոչված վերադարձված եւ երկրակողմ հայտարարությամբ համաձայնեցված որ Աղդամը արդեն ադրբեջանական ամսաթիվ կա գրած որ Հայաստանը համաձայնություն է տալիս որ ադրբեջանական տարածքում ռուս-թուրքական Հայաստանը որպես այդպեսին այնքան աճել որ Հայաստանը թույլ է տալիս որ ռուս-թուրքական ռազմաբազա լինի։ Ես ավելին համոզված եմ որ Հայաստանին որևէ որպես գործոն նույնիսկ հաշվի չեն առել նոյեմբերի 9-ի փաստաթղթի մնացած կետերի առումով, որովհետև պատերազմում պարզապես ընդունված կարգ է, պատերազմում պարտված կողմին ստիպում են ինչ-որ մի բան փաստաթուղթ ստորագրել, ուծե մի քիչ լավը, մի քիչ վատը, մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ, անհասկանալի է այն, որ մինչև հիմա չի կատարվել այդ բոլոր կետերը, բայց Հայաստանի Հանրապետությունը հետ չի քաշում ստորագրություն։ Պատմում է, ասում է, դե չկա այդ փաստաթուղթը եւ այլն։ Հայաստանի Դումությունն էլ չի խոսում դրա մասին, որ Այդ փաստաթուղթը որպես այդպեսի մնացած կետերով չի կատարվել։ Հիմա եթե Ադրբեջանը առավոտից իրեն հղում է անում, ասում է, այ նոյեմբերի 9-ից ինչ փաստաթուղթ է, թե Լեռնային Ղարաբաղ չկա։ Հետաքրքրական բաներ են ասում, ասում է, չենք վերցնում այդ ծորագրությունը, որովհետև այնտեղ Լեռնային Ղարաբաղ տերմին կա գրած, կարծես թե Իլհամ Ալիևը բանն է, ինչ Ադրբեջանի Այդ փաստաթղթից զատ Ղարաբաղի հակամարտություն չի եղել, 94 թվական չի եղել, Բիշկեկ չի եղել, Լիսաբոն չի եղել, մնացած ամեն ինչ չի եղել, տենց միանգամից Արցախի հիմնախնդիրը եղել նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, որից պետք է այդպես կարճել, որևէ կերպ չմոտենալ, շատ ճիշտ նկատեցիք դուք, ռուսական նաև այդ համապատասխան գործառույթին ես ձեր նման չեմ տիրապետում, ոնց հասկացա դուք ավելի լավ եք տիրապետում, չդիմելու այդ ձեր ասած գործառույթներու չդիմելու պատճառը նաև Նիկոլ Փաշինյանի պրոռուսականությունն է, որ ինքը ամեն քայլափոխի թողում է տեղ, որպեսզի ռուսական կողմը իր ցանկացած քայլը հիմնավորի, այդ թվում նաև այդ չարաբաստիկ պրահայի գործընթացը։ Նիկոլ Փաշինյանին պրոռուսական կամ պրոարևմտյան գործիչ անվանելը երկու դեպքում էլ շատ մեծ կոմպլիմենտ է իր հասցեին։ Ինքը պրո-թուրքական եւ պրո-ադրբեջանական գործիչ է եւ վարում է միայն այն քաղաքականությունը, որը բխում է ադրբեջանա-թուրքական շահերից եւ Հայաստանում ունի նաեւ ընդդիմադիր հայացքների մեջ դիրքավորված գործիչներ, որոնք իրան ուղղակի սպասարկում են քաղաքականապես եւ այդ դեպքում եթե դուք այդպես եք մտածում։ Ես մի քիչ ծայրահեղ հարց եմ տալու, ոչ եթերային։ Ես կարծում եմ, որ բոլոր նրանք, ովքեր որ Համոզմունք ունեն ներկուս, որ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանական, թուրքական իշխանության ներկայացուցիչ է, պետք է օրինականություն եւ հակաօրինականություն հաշվի չառնեն եւ դիմեն ցանկացած գործողության։ Օրինական կոչեր չանենք, էլի։ Ես կոչ չեմ անում։ Ասում եմ այնպես, եթե դու համոզմունք ունես, ես չեմ ասում, որ կոչ եմ անում։ Ես ասում եմ, եթե համոզմունք ունես, որ քո երկրի գլխավերևում նստած է ճշնամի երկրի ղեկավարությունը ներկայացնող մեկը, դա շահերը սպասարկող մեկը, եթե այդպիսի համոզմունք ունես, եթե եմ ասում Ես կոչ չեմ անում։ Պարոն Ղազարյանը, բայց ձեր ասած իրավական կարգավորումը կա, այդ մեր այս երկուսի ընդհանուր տեսակետը քրեական օրենսգրքում ձևակերպված է որպես պետական դավաճանություն, այնա ճշտամու կողմ անցնելը, որը ճակատագրական։ Ես ասում եմ ձեր ընկալումը որպես այդպեսին, եթե դուք այդպեսի համոզմունք ունեք, ձեր ընկալումը միայն քաղաքական քննադատության որտեղ որ դատախազությանը կոչ էր արվում, քրեական վարույթ սկսել եւ պատասխանատվության ենթարկել հայրենիքի Դավիթ Ստեփանյան, հետո պարոն Կարապետյան։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի այսպես կոչված մասով ինչու Հայաստանը ստորագրությունը հետ չի կանչում, կարծում եմ կա ընդամենը մեկ պատճառ, որտեղ դա միակ փաստաթուղթն է, որը այս կամ այն կերպ հրադադար է սահմանում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ Nominal, բայց հրադադար։ Բայց պահպանվել է այդ հրադադարը։ Նո, ես ասում եմ, նոմինալ փաստաթուղթ է։ Ես զուտ այդ մասին է խոսքը գնում։ Թղթի կտոր որոշից եմ տալիս։ Այո, ընդհանրապես ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի մենք խոսենք ոչ թե անցյալից, այլ ապագայից, քանի որ ապագան է, որ մեզ այսօր շատ է մեզ անհանգստացնում անվտանգային խնդիրները։ Մի քանի շատ կարճ։ Նախ առաջինը, որ Հայաստանն այսօր գտնվում է ցանկացած անվտանգային համակարգից դուրս։ Ցանկացած մեզ մոտ չկա անվտանգային ճարտարապետություն այն անվտանգային ճարտարապետությունը որը գործել է միջև նոմինալ գործել է միջև սեպտեմբերի 27-ը 20 թվականին փլուզվել է եւ այն փլուզվել է առաջի հերթին Ռուսաստանի կամքով եւ համաձայնությամբ դա մեկ երկրորդը խոսել հապկի մասին նշանակում է խոսել անցյալի մասին ինձ համար կարևոր չէ մենք անդամ ենք, անդամ չենք, սա անցյալ է այլևս։ Եթե անվտանգության համակարգ չկա, եթե այն չի գործում, ուրեմն դա անցյալ է։ Երրորդ, փորձենք խոսել ապագայի մասին։ Ապագան մենք չենք կարող պատկերացնել այսպես կոչված տարածաշրջանային ֆորմատում, որին մեզ բոլորը մղում են՝ եւ Ռուսաստանը, եւ Իրանը, եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը։ Որտեղ մենք տեսել ենք այդ տարածաշրջանային ֆորմատում մենք որտեղ ենք եկել հասել։ Մենք տեսնում ենք, որ այդ ֆորմատում ցանկացած խնդիրներ լուծվում են Հայաստանի Հանրապետության հաշվին։ Ինչու՞։ Շատ բարձր պատճառով։ Ոչ թե որ մենք թույլ ենք, չնայած դա էլ է կարևոր։ Այդ ուղղակի մենք չունենք ընդհանուր շահ։ Ընդհանուր շահ չունենք այդ պետությունների հետ։ Որոշակի առումով ընդհանուր շահ ունենք Իրանի հետ։ Ինչու՞ եմ ես ասում պետք է աշխատենք Իրանի մասը, որտեղ դուրը բաց է։ Դրանից հերթական եզրահանգումը, երաշնական եզրահանգումը հետևյալն է։ Դուրս գալ տարածաշրջանային ֆորմատից, հապկում կարող ենք լինել, կարող ենք չլինել, դա ինձ համար ընդհանրապես կարևոր չի։ Եվ փորձել կառուցել նոր բալանս, աշխարհակահաղական բալանս մեր տարածաշրջանում, որը ունի երկու բաղկացուցիչ՝ սեփական կարողություններ, բանակ, ազգային անվտանգության համակարգ եւ այլն, եւ երկրորդը՝ ուժային բալանս տարածաշրջանում։ Ինչպես ես արդեն ասացի, սա է միակ ճանապարհը, այլընտրանք ես չեմ տեսնում։ Ռեալ, ասենք, պետք է ռեալ։ Իրանի, Հնդկաստանի, Եվրամիության, ԱՄՆ-ի, Հունաստանի, աշխարհը շատ մեծ է, Եգիպտոսի, Եվրամիության անդամ երկրների մեծամասնությունը ՆԱՏՕ-ի անդամ են, որին անդամ է նաև Թուրքիան։ Այո։ Հիմա ասենք դուք մտածում եք, որ ՆԱՏՕ-ի անդամ, ՆԱՏՕ-ն նույն տիպի ռազմաքաղաքական կազմակերպություն է, ոնց որ ենթադրենք հակակա, իսկ այն ռազմաքաղաքական իմաստով։ Հիմա նշանակում է այդ երկրները, այդ կազմակերպությունում իրենց պարտավորություններից պետք է դուրս գան եւ անվտանգային հարաբերություններ հաստատեն մի երկրի հետ, որը Թուրքիան ըստ իր հայեցակարգի համարում է անվտանգային սպառնալիք։ Պատասխանեմ, ավելի, ես ես ավելի լավ օրինակ ասեմ։ Այդ նույն ՆԱՏՕ-ի երկրներն էին Հունաստանը եւ Թուրքիան։ Մեկ տարի առաջ Էրդողանը բարձ տեքստով ասում էր՝ սպառնում էր Հունաստանին հարձակմամբ։ Մենք տեսանք, որ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան կանգնեցին Հունաստանի կողք, ամեն մեկը իր ճանապարհով։ Դուք ասում եք, ԱՄՆ-ն վաճառեց խնդիրները, որը ոչ թե օգնում է մեզ իրանց այդ հարաբերությունը, այլ հնարավորություն է տալի հասկանալու, որ իրանք ներսում ունեն խնդիրներ։ Ավելի բարձր մակարդակ։ Որ ասենք Թուրքիան չի ճանաչում Եվրամիության անդամ Կիպրոսի անկախությունը։ Պարոն Ղազարյան, երկուսն էլ ՆԱՏՕ-ի անդամ էին, եւ այդ խնդիրը լուծվեց Էրդողանը վազելով գնաց Մաթենք ասաց, որ հույն ժողովուրդը, թուրքական ժողովուրդը ամենամեծ բարեկամն է։ Միջին ասիական երկու հապկ անդամ պետություններ ունեն սահմանային խնդիրներ, ապա անդամ երկրներ այդ խնդիրները լուծվել է։ Չեմ կարծում, որ լուծվել է, այդ խնդիրները շատ բարդ են եւ լուծվելու շատ հեռու են։ Լուծման մասին է ձեր։ Շատ հեռու են։ Որ որպես այդպեսին այն ամեն սերունդ մտածում է, որ այն աշխարհակարգը, որի ժամանակահատվածում կա, դա հավերժ է։ Այդպես մտածել են հռոմեական կայսրության ժամանակահատվածում։ Դա հավերժ չի, բայց որոշումների ընդունման ժամանակ պետք է պատասխանատու գտնվի։ Այսինքն, այն պահին, երբ որ դու ունես անվտանգային սպառնալիք, լայնածավալ ագրեսիայի վտանգ եւ ներքին ռեսուրսները այս պահին դիմակայելու լուրջ խնդիրներ ունեն եւ հենց հատկապես այդ պահին որոշես քո աշխարհակահաղական ընտրություն անել։ Դու պետք է հասկանա, թե քո գլխից ինչ անում։ Բայց դուք իսկապես տեսնում եք վեկտորի փոփոխություն։ Այսինքն ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանը հիմա աշխարհակահաղական վեկտորի փոփոխություն է անում։ Նիկոլ Փաշինյանը հիմա փչացնում է Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի հետ, Եվրամիության հետ, Միացյալ Նահանգների հետ, բոլորի հետ, կառուցում է հարաբերություններ միայն Թուրքիա եւ Ադրբեջանի հետ։ Պարոն Կարապետյան, խնդրեմ, ու սկսենք ամփոփել։ Սահմանափակ հայ։ Խնդրեմ, ձեր մտքերը կարող եք արտահայտել, ինչքան որ։ Հա, տեսեք, այս խոսույթի շրջանակներում ինչ կուզենայի, հա, նշումներ եմ արել, որ անպայման ասեմ։ Տեսեք, խոսվում է անվտանգության երաշխիքների մասին։ Նախ ես կարծում եմ, որ ոչ մի այդ համատեքստում, թեկուզ ես չեմ տեսնում որևիցե աշխարհակահաղական կենտրոն, որ մեզ տա հստակ երաշխիքներ։ Ես նման աշխարհակահաղական կենտրոն չեմ ճանաչում, որը կտա Հայաստանին բացարձակ անվտանգային համակարգի սպառնալիքների դեմ ինչ որ այսպես համակարգված պաշտպանական համակարգված աշխատանքների համատեքստում օգնություն գոնե։ Ես տեսնում եմ ուրիշ բան, այն ինչը որ ակնհայտ է եւ ես ողջունում եմ։ Տեսնում եմ, որ Ֆրանսիայի հետ այո փորձում են հարաբերությունները հասցնել բարձր մակարդակի։ Ես իհարկե գնահատում եմ, որովհետեւ ինչ է տեղի ունենում, ավելի բարձր հարաբերությունները հասնում են այն մակարդակի, որ բարեդրացիական եղբայրական հարաբերությունները վերաճում են, հասնում են դեպի ռազմաքաղաքական, բայց ակնարկարվել է ռազմական նույնիսկ Ալյանս ձևավորելը, բայց որպես այդպեսին հողի վրա մենք այսօր ինչ ունենք, որովհետև շատ ժամանակ ժողովուրդն էլ այսպես թե ինֆորմացիան այնպես է, որ հստակ ձևակերպումներ չկա։ Հիմա հասկանան, որ Ֆրանսիան պաշտպանելու է տարածքային ամբողջականությունը եւ անձեռնմխելիությունը սահմանների, թե ոչ։ Հարգելիներս, հստակ պատասխանը ըստ իս հետևյալն է, որ Ֆրանսիայի հետ կնքվել է ընդամենը ռազմական տեխնիկայի եւ սպառազինության արգ ու վաճառքի պայմանագիր։ Այն էլ պաշտպանական համակարգի մենք ականատես ենք ռադարի փոխումների կոնկրետ կապը։ Եվ տեսել ենք, այո, տեսել ենք ինչը փաստ է, ասում ենք փաստ է, ռադարներ են բերվել, հա, հոփ համակարգների հետ կապված եւ այլն, որը ողջունել է։ Մենք այսօր տեսնում ենք, որ փորձ է արվում Կիպրոսի հետ, հա, արտգործնախարարը, եթե չեմ սխալվում, այստեղ է։ Հունաստանի հետ այսօր մեր պաշտպանության նախարարը այ գտնվում է Իրանում, փորձում են այնտեղ ինչ որ, հա, նաև ռազմաստրատեգիական, եթե ոչ, գիտեք, չէ՞, դա որերորդ տարածքն է։ Իհարկե, ես գիտեմ, իհարկե։ Ուղղակի ես մի հստակ բան գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունը երբևիցե եւ հիմա առավել եւս կաշկանդված չէ ու չպետք է լինի ցանկացած երկրից, ցանկացած զինտեխնիկայի սպառազինության գնման, ցանկացած երկրի հետ ռազմաքաղաքական հարաբերությունների հաստատման համար։ Այդ թվում Բայրակտար գնելու։ Որ երկրից, նայած որ երկրից։ Թուրքիայից, իսկ Թուրքիան կվաճառի մեզ Բայրակտար։ Դե ասում եք ցանկացած երկրից։ Դե ցանկացած երկիր հիմա դե եթե ես չեմ կարծում, որ Թուրքիան նախ նման այսպես առաջարկով հանդես կգա, հայկական կողմն է կընդունի նման առաջարկը։ Համենայն դեպս ես դա եմ տեսնում ու ամեն դեպքում ես տեսնում եմ, այո, ես շատ դեպքերում գոլեգաների հետ համաձայն եմ, հողի վրա այսօր մեր հարավային դաշնակից որպես այդ ընդհուպ մինչև այդ մագարտակի ժամանակի կորուստ ունեցել ենք, հիմա այն որ ասում է իսկի ժամանակն է Իրանի Իսլամական Հանրապետության հետ բավականին խորացնել ռազմաքաղաքական հարաբերությունները։ Դուք կողմ կլինեք Իրանի զորքերի տեղակայմանը Սյունիքում, կողմ կլինեք։ Տեսեք, ես կողմ չեմ որևիցե պետության ռազմական ներկայությունը Հայաստան, ես իմ ասած այլ բան է։ Տեսեք, մենք այսօր ինչ որ տեղ Իրանին ինչ կարգավիճակ ենք տվել, դիտորդի կարգավիճակ եւ մեր հույսը դրել ենք նրա կարմիր գծերի վրա։ Ես ընդամենը ասում եմ, արդակին վտանգի դեպքում, եթե դիտարկվում է, որ Իրանի համար կարմիր գիծը Հայաստանի հետ ունեցած սահմաններն են, հա, մասնավորապես այդ 43 կիլոմետրը, որը, այսպես ասած, իր անվտանգության համակարգի բաղադրիչն է կազմում, իմ ասածը հետեւյալն է։ Եթե շահերի համընկնում կա, իսկ դրանք կան, պետք է օգտվել դրանից։ Ուղղակի պետք է ճիշտ կառուցողական քայլերով գնալ դրան։ Խոսքը դրա մասին։ Շնորհակալ եմ ամփոփանամար, պարոն Սարգսյան, ամփոփենք։ Այսպես ասենք հայ-ռուսական հարաբերությունների հեռանկարը։ Միտք ուղղակի շարունակեմ, Իրանի հետ որևիցե ռազմավարական դաշինք կնքելը, որևիցե որ ցանկացած ռազմավարական դաշինք կնքելը այս պահին Հայաստանի համար խստագույն ռիսկեր է պարունակում, բացի իհարկե առևտրաշրջանառությունից, այսինքն զենք, զինամթերք, այդ բոլոր բաները, քանի որ հավանականությունը, նո, ասենց գնահատենք 50-50-ի է, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Տրամպի վերադառնալու, Տրամպը ակնհայտորեն հետագալու եւ ամբողջությամբ պատժամիջոցները վերականգնելու։ Եվ դրա համար կառուցել որևէ հարաբերություններ երկարաժամկետ գործող իրանական ղեկավարության հետ, բացի հումանիտար եւ առևտրային բաներից չարժե։ Առավել եւս եթե Ֆրանսիան լինի այդ ամենի մաս, երյակը դե ես վստահ եմ, որ երյակը ձևավորվել է, ասենց ասեմ, Հնդկաստանի միջոցով, Ֆրանսիան պրոքսի Հնդկաստանը հանդես գալիս այդ բանի մեջ։ Հիմա ինչ վերաբերվում է ալտերնատիվ ուղիներին, որոնք 20 թվականին դեռևս պատերազմը չէր սկսել, Հայաստանը ստացել էր առաջարկ, ինչի մասին երևի ձեր եթերում եմ ասել, ձեզ հետ հենց Ռոբերտ ջան, Հունաստան, Կիպրոս, Եգիպտոս, Ֆրանսիա, Հայաստան, հակաթուրքական այդ մեծ կոալիցիան էր ստեղծվում եւ այդ կոալիցիան հիմա ստեղծվել է արդեն վերջնական։ Սրան միացել է նաեւ Հնդկաստանը։ Բացի դրանից, այս կոալիցիային միավորվել է նաեւ մյուս առանցքը, որը Հնդկաստան-Հայաստանն է, Ֆրանսիայի, Շվեդիայի եւ Մեծ Բրիտանիայի արտադրությամբ զենքի, սա պետք է հաշվի առնել եւ ինչ որ չափով նաեւ ԱՄՆ-ի, որովհետեւ բոլոր այն սպառազինությունը, որը մենք գնում ենք Հնդկաստանից, պարունակում է ԱՄՆ-ի կամ Մեծ Բրիտանիայի պատենտներ եւ լիցենզաներ, ինչ որ չափով եւ մենք ունենք դրանց բան։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ ուշադրություն դարձնել Մեծ Բրիտանիայի քաղաքականության փոփոխության վրա, երբ Լորդերի պալատում ասենք երրորդ անգամ արդեն պրոհայկական ելույթ ունենում եւ որևիցե պրոադրբեջանական ելույթ չկա եւ կոչ արվում Դեյվիդ Քեմերոնին ազդել Ադրբեջանի վրա, որպեսզի պատերազմական իրավիճակ չլինի, սա նշանակում է, որ ֆրանկո-բրիտանական դաշինքը ձևավորվում է, այս դաշինքը ձևավորվում է 1854 թվականի մոդելով, այսինքն ընդհանուր Եվրոպան ընդդեմ խելքը թռցրած Ռուսաստանի։ Հիշեցնեմ ձեզ, որ Նիկոլայ առաջինը, որ իրեն համարում էր շատ հզոր կայսր եւ Ռուսաստանի կայսրությունը փաստացի ջախջախվեց Ղրիմի պատերազմում եւ մինչեւ 1879-80 թվականները Սև ծովում նավատորմ չուներ։ Նույն բանն է։ Գալով հայ-ռուսական հարաբերությունները ամբողջությամբ պետք է համահունչ լինեն համաշխարհային գերհզոր կենտրոնների եւ պետությունների շահերի հետ։ Այսինքն եթե ինչ-որ մեկը պատրաստվում է Հայաստանից սարքել էշնահատակ եւ միակ Ռուսաստանի կողքը կանգնած բարեկամ, ապա իրենց բարի ճանապարհ Բախմուտը կա։ Ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր ուզում են Ռուսաստանի հետ հարաբերությունները պահպանել, գնալ զորակոչվել, գնալ Բախմուտի տակ սատկել, ոչ մեզ անհանգստացնել, ոչ իրանց։ Այդտեղ շատ արագ կվերջան։ Այսինքն Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները պետք է իջեցվեն ռազմավարականից մինչև տարածաշրջանային, ասենք ոնց որ Թուրքմենստանին տակ շփվում, տենց է Ռուսաստանին, որովհետև Ռուսաստանը մեզ ոչինչ չունի առաջարկելու, ոչ ռազմատեխնիկական, ոչ բան, մեր կողմից դարսի պատմությունը։ Սա Հայաստանին թույլ կտա անել այն, ինչ որ գործընկերը ասում է, անկաշկանդ գնել զենք զինամթերք, նորից եմ բացատրում, զենք զինամթերք գնելու մեր հիմնական խոչընդոտը 1994 թվականին եւ 96 թվականին կնքված եւ ռատիֆիկացված պայմանագրերն են ռազմատեխնիկական համագործակցության մասին։ Մարդիկ չեն ուզում, որ դա լինի, չեն ուզում տան ինչ որ բան, որը կընկնի ռուսի ձեռքը։ Դա այդքան բարդ չի, շատ պարզ է, սա բերն է բերան ասում են։ Ռուսը բոլորի թշնամին է, հիմա ասենք այսօրվա դրությամբ շատ ավելի նաեւ խելքը թռցրած, որտեղ արդեն հասկանում են, որ ճար չկա։ Մարդիկ ոնց վերաբերվեն մի երկրի, որը օրական 936 հոգի զոհ է տալիս մի գյուղ վերցնելու համար։ Դե սա ասում են գիժ է։ Դրա համար ասում են Հայաստանի Հանրապետություն, եթե բան ես հոգեկան հիվանդի հետ ուզում շփվես, մեր հետ մի շփվի։ Եթե ուզում ես մեր հետ շփվես, հոգեկան հիվանդի հետ։ Արցակցյան շնորհակալ եմ, Ղարաբաղյան, խնդրեմ ամփոփենք։ Կարծում եմ, որ փլուզվող աշխարհակարգի պայմաններում Հայաստանի Հանրապետությունը այս իշխանության դեպքում ցանկացած փոփոխության դեպքում դժվար կարգավիճակով է լինելու, որպես դրա ապացույց կարող եմ ներկայացնել Ֆրանսիայում, Ֆրանսիան այսօր բավականին լավ հետաքրված է տարածաշրջանի ներկայությունը ունենալու, Ֆրանսիայում Մակրոնի եւ Մակրոնի ներկայությամբ տեղ հայ համանքի ներկայացուցիչի եւ Նիկոլ Փաշինյանի գզվրտոցը, որպես հայտարարություն է դա, ես որպես հայ երբ որ տեսնում եմ, որ օտարերկրացին երկու հայի, մեկը ֆրանսիական հայերի ներկայացուցիչ, մեկը հայաստանի հանրապետության ներկայացուցիչ, իրար հետ հանդիպում են եւ դրանից հետո հայը գնում եւ Facebook-ում գրում է, որ մենք իրար կերել ենք այնտեղ, Մակրոնը մեզ հաշտեցրել է։ Սա ցույց է տալիս հայ ժողովրդի այն իրավիճակը, վատ իրավիճակը, որտեղ որ մենք կանք։ Ազգային իշխանության պարագայում կարծում եմ, որ այն պետությունները, որոնք որ ցանկություն ունեն տարածաշրջանում որոշակի դեր եւ նշանակություն ունենալ եւ այդ ընթացքում իրենց շահերը համընկնում են Հայաստանի Հանրապետության հետ, առանց բացառության բոլորի հետ էլ կարելի է համագործակցել, հստակ հասկանալով, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև համագործակցային հարաբերություններ կառուցել անհնար է։ Վերջերս մարտի 1-ից արդեն Ադրբեջանի Բաքվում գործում է Արևմտյան Ադրբեջանի մանկավարժական համալսարան, գործում է Արևմտյան Ադրբեջանի կենտրոն։ Այդ մարտիկ հստակ խնդիր ունեն, որպեսզի Հայաստանի Հանրապետություն պետությունը որպես այդպեսին գույց, գուցե պետություն մենք շփոթում ենք, հայկական պետություն եւ պետություն, գուցե այդպեսի պետական կազմավորում ցանկանա լինի, բայց հաստատ հայկական պետություն այս տարածաշրջանում իրենք չեն ուզում։ Շնորհակալ եմ ամփոփման համար, պարոն Ղազարյան, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը եւ Թուրքիան դրանք որպես մեկ միասնություն իրենց արժեվ նպատակ են դրել եւ դա շատ պարզ է եւ դա բոլոր կողմերից է հայտարարվում, նաեւ հայկական կողմից են ընդունում վերացնել Հայաստանի Հանրապետությունը, մեր պետականությունը եւ բնաջնջել հայ ժողովրդին, եւ քանի որ Ադրբեջանի սուվերենության աստիճանը հիմա խիստ նվազել է կապված Թուրքիայի դերակատարության մեծացմամբ, իսկ Թուրքիան դա ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, ՆԱՏՕ-ի առանցքային երկրներից է Եվ սատարել այդ բլոկին, այդ նպատակներին նշանակում է ընդհանրապես օգնել դրա իրագործմանը։ Այդ պայմաններում ես համաձայն եմ պարոն Աղաբեկյանի հետ այն իմաստով, որ այս գործող իշխանությունները այդ ռեժիմի սպասարկումներն են եւ ոչ մի դրական ակնկալիք որևէ զարգացում չի կարող ունենալ այս իշխանության օրոք, իսկ իշխանապողության դեպքում մեկ օրում ոնց որ եւ կանոնադրությունն նախատեսում պետք է հրավիրվի ՀԱՊ համատանության խորհրդի նիստ, անմիջապես պետք է հաստատվի այն օգնության փաթեթը, որ առաջարկվել է Հայաստանին հոկտեմբերի 28-ին եւ նոյեմբերի 23-ին, անմիջապես ՀԱՊ ուրեմն դիտորդական առաքելությունը պետք է տեղակայվի հայ-ադրբեջանական սահմանին, պետք է ընդունվի ռազմատեխնիկական աջակցության փաթեթը, որը առաջարկվել է Հայաստանին, պետք է կազմակերպեն հայ-ռուսական ՀԱՊ զորավարություններ Հայաստանի տարածքում, դրանին Իրանին կարելի է ներգրավել սկզբնական շրջանում որպես ինժեներատեխնիկական զորքերով կամ բժշկական ծառայությունների զորքերով որպես համատեղ զորավարություն եւ մտածել մեր անվտանգային համակարգի վերականգնման մասին։ Իսկ իմ դիվանագիտական արժանինքները եւ կոչումը կասկածի տակ դնող պարոն Սարգսյանի մաղթում եմ, որ ինքը երբեւե գոնե կծորթի դիվանագիտական աստիճանի արժանանալը։ Պարոն Ստեփանյան, Վերջի խոսքս պարոն Սարգսյան։ Վերջինը չի, կրայինը։ Ուրեմն պատասխանելով ձեր հարցին, ինչպես ենք մենք պատկերացնում հայ-ռուսական հարաբերությունների ապագան։ Հայ-ռուսական հարաբերությունների ապագան ուղիղ անցյալ է այն հարաբերություններից, որը Հայաստանը կունենա, կկառուցի կամ չի կառուցի մնացյալ աշխարհի հետ։ Եթե մենք մնում ենք այն կարգավիճակում, որոնք մենք գտնվում ենք այսօր, լավագույն դեպքում մեզ կանչելու են Մոսկվա եւ թելադրեն մեզ օրակարգ։ Այն օրակարգը, որը մեր շահերի հետ, մեր ազգային շահերի հետ որևէ ընդհանրություն չունի։ Եթե մենք ուզում ենք, որ Մոսկվայում մեզ հետ հաշվի նստեն, մեր շահերի հետ հաշվի նստեն, մենք պետք է կառուցենք հարաբերություններ այլ կենտրոնների հետ։ Բոլոր, ես չեմ խոսում միայն արևմուտքի մասին։ Ինչպես դա անել, ես կարծում եմ շատ կարճ ես փորձեցի հիմնավորել։ Հիմա մենք կամ գնում ենք այս ճանապարհով, կամ չենք գնում։ Եվ եթե մենք կարողանանք գնալ այս ճանապարհով, ես դες վստահեցնում եմ, որ մեր եւ Ռուսաստանի հարաբերությունները ժամանակի ընթացքում միայն եւ միայն կլավանան։ Սա է միակ ճանապարհը։ Այս իրավիճակում մենք չենք կարող Ռուսաստանի հետ ունենալ արժանապատիվ հարաբերություններ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ի տաղավարում հրավիրել են քննարկում հայ-ռուսական հարաբերությունների թեմայով, մասնակցում են Էդգար Ղազարյանը, Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար, Դավիթ Կարապետյանը, միջազգայնագետ, Կարեն Սարգսյանը, սոցիոլոգ, Արամայիս Աղաբեկյանը, Արցախի ազգային ժողովի պատգամավոր եւ պատմաբան, Դավիթ Ստեփանյանը, միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ, շնորհակալ եմ այս քննարկմանը մասնակցելու համար, շնորհակալություն նաև ձեզ հարգելի հեռուստադիտողներ հետևելու համար, հաջողություն։